Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, բարև ձեզ, ելարտ ընկերության փորձագիտական խմբի հարգելի ներկայացուցիչներ, դուք մեզ լսում եք նորմալ, հարգելի փորձագետներ, որոնք մեզ հետևում են Skype-ով. Այո, լսում են։ Այո, ուրախ եմ շատ։ Հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք մեր բոլորի անունից ողջունել Ելարտ ընկերության փորձագիտական խմբի ներկայացուցիչներ, Ռիկարդո Խուրին նախագծի համակարգող, դոկտոր Նիդալ Ռաբահին առաջատար հիդրոերկրաբան, դոկտոր Դեյվիդ Հեյին առաջատար երկրաբան, դոկտոր Ռոբերտ Ստենֆորդին թափոնների ՏՂՕ և թափոնների կառավարման փորձագետ, Ռեմաս Քայալին ավագ երկրաբան անկախ փորձագետ, Ալեքսանդր Գլուչիեր կենսաբազմազանության ավագ փորձագետ, դոկտոր Կարլա Խաթեր կենսաբազմազանության ավագ փորձագետ, հանքարդյունաբերության վերականգնողական փորձագետ և դոկտոր Չարբել Աֆիֆ օդի որակի ավագ փորձագետ։ Շնորհակալ ենք, հարգելի գործընկերներ, ձեր կատարած աշխատանքի համար և այն բանի համար, որ դուք այսօր համաձայնվել եք պատասխանել մեր հարցերին։ Ես ուզում եմ ձևակերպել խնդիրը, որ մենք հիմա ուզում ենք լուծել։ Մենք բնականաբար ծանոթացել ենք ձեր եզրակացությանը, որը դուք մշակել եք որպես հրավիրված փորձագիտական խումբ, և մենք հիմա ունենք խնդիր հետևյալի հետ, ունենք խնդիր ձեր փորձագիտական եզրակացության մեկնաբանությունների հետ կապված խնդիր, և այդ խնդիրը հիմնականում կապված է հետևյալի հետ, որ մենք բուն եզրակացության տեքստում տեսնում ենք բազմաթիվ թերությունների, տվյալների բացակայությունների և այս կարգի այլ արձանագրումներ, բայց մեծ հաշվով եզրակացությունը համենայն դեպս այնպիսին է, որ ամուսարի հանքի շահարկ գործման բնապահպանական ռիսկերը կառավարելի են, և նախ առաջինը և պայմանավորվենք աշխատակարգի շուրջ, ես որ ժամանակ ես կտամ հարցեր, և որ իմ հարցերը կսպարվեն, եթե կլինեն ներկաների շրջանում հարցեր, որոնք բաց են մնացել, կպայմանավորվենք, որ ուշագրի ռեգլամենտով կհնչեցվեն նաև այս հարցերը։ Եվ ձեր թույլտվությամբ ես կուզենայի սկսել այս գլխավոր ընդհանրական հարցից։ Արդյոք ես ճիշտ նկարագրեցի այն կառուցվածքը, որ ունի Ելարդի եզրակացությունը։ Արդյոք մենք ճիշտ ենք հասկանում կամ ճիշտ են հասկանում նրանք, ովքեր մեկնաբանում են այնպես, որ չնայած նրան, որ Ելարդը իր եզրակացության մեջ արձանագրել է մի շարք խախտումներ, թերություններ, թեր հաշվումներ ամուսարի հանքի շահագործման նախագծում, նրա ընդհանրական եզրակացությունը այն է, որ առաջարկվող 10+6 մեղման միջոցների կիրառման դեպքում ամուսարի հանքի շահագործման բնապահպանական ռիսկերը կլինեն կառավարելի։ Խնդրեմ գուցե նախագծի համակարգողը պատասխանի այս հարցին, որովհետև շատ ընդհանրական բնույթի հարց է։ Պարոն Ռիկարդո Խուրի, եթե կարելի։ Կամ եթե դուք առաջարկ ունեք, որ որևէ այլ մեկը պատասխանի, ես դեմ չեմ։ Thank you very much for the invitation.
Ինձ ասվել է, որ համեն դեպս մենք խորհրդակցության ենք ունեցել մի քանի, և ինձ ասվել է, որ ձեր կողմից առաջարկված 16 մեղման միջոցներից 10-ը արդեն իսկ նախատեսված է եղել Լիդիան ընկերության կողմից ներկայացված շմագով։ Դա կարող եք հաստատել դուք։ Ներողություն եմ խնդրում, իմ հարցը ուրիշ բանին էր վերաբերվում։ Այո, հուշագրում առաջարկված 16 միջոցներից 10-ը, համեն դեպս իմ ստացած տեղեկատվություն այնպիսին է, որ ձեր կողմից այդ հուշագրում, մեմորանդումում առաջարկված 16 միջոցներից 10-ը արդեն իսկ նախատեսված են Լիդիանի շրջակա միջավայրի ազդեցության գնահատման փաստաթղթում։ Ես ուզում եմ դուք կամ հերքեք, կամ հաստատեք սա։ Եվ շարունակ, լավ պատասխանեք, խնդրեմ այս հարցին։ I disagree. Their education measures of this were some similarity. They are incomplete on the ground. And they were really happy. I'm not exact specific terms of sex that you refer to, but their education measures as they stand today are deficient. Even if they happen to be similar to Europe, it's very specific. Again, I'm not sure what are the 10 but I would one just
Поглядите, что сидите там в вас, на своей жизни. There is a creation plan means freedom. Yes, that's what it is. Also, freedom is included in the creation plan. That's correct. We both talk about change. However, in our opinion, there is a creation plan. All the energy is efficient. Captain, the government of the they propose certain ethnic components. We are they do it for the support of that. In a negative situation, the bad nation. Նշանը տվեք, որ մենք քյապինգը որոշ իրավիճակներում քյապինգը նախադասությունից հետո չենք լսի։ Կներեք, որոշ դեպքերում քյապինգը արտահայտությունից հետո մենք ոչինչ չենք լսել։ So mention what has the best of doing this simple situation. When you drill further, or you go into the details, or get understand from the images, trivia, they do propose trivia, but they propose passage. We suggest that it's further, they don't have enough data to agree on. Թեև նրանք չունեն բավական տվյալներ համաձայնելու, թե չէ մաքրումը հաշվի առնելով տեխնիկական պայմանները, անորոշությունները եւ փոփոխականները, пассив մաքրումը մեր կարծիքով գոնե շահագործման փուլում հանքի adekvat process չի կամ մեղմացման adekvat միջոց չի։ Այն փաստը, որ եւ նրանց պլանը եւ մեր հուշագիրը հղում են անում մաքրմանը, դա չի նշանակում, որ մենք համաձայն ենք դրանց առաջարկին։ Շատ լավ, հիմա հարցը հետեւյալն է. Ինչ տեղի կունենա, եթե Լիդյան ընկերության առաջարկած միջոցներով շահագործվի Ամոսարի հանքը, ինչ տեղի կունենա շրջակա միջավայրի հետ, եւ ինչ տեղի կունենա, եթե ձեր առաջարկած մեղման միջոցներով շահագործվի Ամոսարի հանքը, ինչ տեղի կունենա շրջակա միջավայրի հետ, ես նկատի ունեմ ընդ որում բոլոր պարամետրերով օդի, ջրի, հողի, աղմուկի և կենսաբազմազանության տեսակետից։ Ես կսահմանափակեմ իմ պատասխանը ջրային ռեսուրսներով։ Մյուս հարցերի մասին չեմ կարող խոսեմ, կենսաբազմազանության օդի որակ եւ այլն։ Ես դա կթողնեմ մյուս թիմի անդամներին, բայց եւ այնպես բոլոր ջրային ռեսուրսների համար նորմալ շահագործման դեպքում եւ նաեւ փակման դեպքում Լիդիանի առաջարկած մեղմացման միջոցները, եթե հավելվեն Լիդիանի կողմով, եթե հավելվեն լսվում, հա, եւ նաեւ արտակարգ միջոցառումներով։
Քեզ ներողություն եմ խնդրում, բայց էլի եթե ձեր խոսքը քեսից ընդհատվեց եւ կանգ առանք այնտեղ, որտեղ ասում եք, որ եթե հավելվեն, եթե Լիդիանի միջոցները հավելվեն, եւ ես պիտի առաջարկեմ հետևյալը. Կամերան անջատեմ, գուցե դրանից ձայնը լավանա։ Ես հետ այսօր փորձեմ անջատած կամերայով խոսել, եթե դեմ չեք։ Շարունակեմ խոսել։ Համեցեք։ Խոսում է պարոն Ռիկարդո Խուրին, ճիշտ է։ Խնդրեմ, պարոն Խուրի։ Բայց ոնց որ ընդհանրապես շատ լավ։ Իմ արձագանքը հետևյալն էր։ Եվ խոսքը վերաբերում է բարձրապես ջրային ռեսուրսներին։ Մեր կարծիքով, եթե Լիդիանի պլանում առաջարկված մեղմացման միջոցառումները հավելվեն, ընդհանուր հավելյալ և մեղմացման արտակարգ միջոցառումներով պատշաճ պլանավորմի, նախագծվի, մոնիտորինգի ենթարկվի և ներդրվի այդ ամենը, ապա մենք համարում ենք, որ բնապահպանական ռիսկերը պիտի որ դառնան կառավարելի հանքի անմիջական մերձակայքում։ Ես հասկանում եմ, որ գուցե կա որոշակի պրոֆեսիոնալ բառապաշար, բայց երբ որ դուք ասում եք, եթե հավելյալ միջոցները կիրառվեն պատշաճ եւ այլն, պիտի որ դառնան կառավարելի, մենք ձեր արտահայտած միտքը գնահատելու խնդիր ունենք, թե ինչ է դա նշանակում եւ թերևս մեր ողջ խնդիրը ծագել է նաեւ հենց այդտեղից։ Հիմա մենք այստեղ ներկաների մեծ մասը մասնագետ չի, եւ ես կխնդրեմ ասել, ինչ նկատի ունեք, երբ որ ասում եք, որ պիտի որ դառնան կառավարելի, դա ինչ նշանակում։ Դա նշանակում է, որ մեր ջրերը մասնավորապես դեռ տեղանքին կանդրադառնանք, կախտոտվեն քիչ, կախտոտվեն միջին, չեն ախտոտվի, ինչ է դա նշանակում։ Պիտի որ լինեն կառավարելի, ձեր ասացի թարգմանությունը մասնագիտական լեզվից։ Այո, հասկացա։ Որոշակի անորոշությունը պատասխանիս մեջ վերաբերում է այն փաստին, որ գնահատված ազդեցությունները, այսինքն ջրի մեջ մտնող քիմիական նյութերը, հենց այդ թերությունների մասն է, որը շմակի մեջ են։ Բայց եթե այս առաջարկված միջոցառումները ներդրվեն, մենք հավարում ենք, որ ազդեցությունը հնարավոր կլինի վերահսկել այնքանով, որքանով ջրային ռեսուրսի վրա այլևս նշանակալի ազդեցություն չի լինի, լինի ստորերկրյա ջրերին թե գետերին։ Այլ կերպ ասած, միջոցներ կարելի է ներառել, որոնք երաշխավորեն, որ Հայաստանի կառավարության պահանջած ընթացիկ հայկական ստանդարտները բավարարվեն առանց սահմանափակելու ջրային ռեսուրսի օգտագործումը։ Ես այսինքն անսահմանափակ հնարավոր կլինի այդ ռեսուրսից օգտվել։ Մեղմացման միջոցների վերջնական նպատակը միշտ այն է, որ պետք է դրանք համապատասխանեն պարտադրված ստանդարտներին։ Մեր պատասխանը, այսինքն կրկին հետևյալն է, թե բոլոր այդ միջոցառումները ներդրվեն, ականհայտորեն ես իհարկե պրոֆեսիոնալ բառապաշարը օգտագործեցի եւ մանրամասն պատասխանեցի։ Միայն միջոցառումների մասին չի խոսքը, միջոցառումը պետք է նաեւ պատշաճ նախագծվի, պատշաճ մշտադիտարկվի բոլոր տարբեր սցենարներում, եւ հենց այս կոմպոնենտների համար, որոնց դեպքում անորոշության որոշակի մաս կա, ապա Հայաստանի պահանջած ջրի որակի ստանդարտը կապահովվի։ Նշանակալի, միջին կամ աննշան չէ, բայց եվ այնպես համապատասխանության ապահովման պահին, այսինքն ջրային ռեսուրսի օգտագործման պահին, դա յուրինչի համար են գործածում, կամ խմելու, կամ գետի հոսքի տեսանկյունից ինչպիսին էլ որ լինի
ջր օգտագործումը, դրան վերագրվող ստանդարտները կապահովեն։ Հուսով եմ ես անորոշությունը փոքրինչ նվազեցրի։ Իմ պատասխանի անորոշությունը, կամ եթե ուզում եք որակել դա պրոֆեսիոնալիզմ, այն է, որ բոլոր նախնական քայլերը, եթե ապահովեն, եթե բոլոր միջոցառումները նաև ներդրվեն համապատասխանելով նախագծման շինարարության վերահսկման և արժևորման ստանդարտներին, ապա այդ դեպքում Հայաստանի պահանջած ստանդարտները ջրային համակարգում կապահովեն, լինի ստորերկրյա, լինի գետի, թե լճերի դեպքում։ Թույլ տվեք ավելացնեմ, սա Ռիկարդոն է։ Պիտի շեշտենք, որ այս ամենը պետք է հաստատվի նաև թարմացված նոր գնահատմամբ, նոր գնահատում է անհրաժեշտ կատարել պատշաճ մուտքային տվյալներով, պատշաճ գնահատում պետք է իրականացի, որպեսզի հաստատվի այս պնդումը, և ըստ այդմ պատշաճ կերպով նախագծվեն մասնամասն միջոցառումները։ Պարոն Ռիկարդո Խուրին հարցինի պատասխան պարզաբանեց, բայց երկրորդ մասը նորից ամեն ինչ հետ բերեց նոր պարզաբանման անհրաժեշտության, բայց ես կարծում եմ, որ հիմա ճիշտ կլինի, կներեք երկրորդ դիտարկման հեղինակը ով էր, որպեսզի արձանագրենք։ Հա, նույն մարդներ ասում։ Առաջին մասի հեղինակը Նիդալ Ռաբահն էր, այո, երկրորդ մասի հեղինակը այո, Ռիկարդո Խուրին, այո, վերջին, ամենավերջում էլ պարոն Ռամասն էր, այն որ ասեց նախագծումը, այդ արդեն Ռամասն էր։ Շատ լավ, ես պարոն Ռիկարդո Խուրի, այնուամենայնիվ ես ձեր պատասխանը մինչ երկրորդ մասին կանդրադառնանք, ձեր պատասխան նորից պարզաբանման կարիք ունի։ Ճիշտ եմ ես արդյոք հասկանում, կամ ճիշտ կհասկանամ ասելով, որ դուք ասում եք, որ քանի որ Լիդիանի առաջարկած միջոցների պարագայում դուք վստահ չեք, որ մենք կերաշխավորենք մեր ջրերի համապատասխանությունը ստանդարտներին, այսինքն մաքրությունը, հա, եկեք բարապաշարը տեղ-տեղ նաև մասնագիտականից դուրս օգտագործենք, քանի որ դուք վստահ չեք, դուք դրա համար օգտագործում եք, առաջարկում եք լրացուցիչ պաշարներ, որ լրացուցիչ միջոցներ, որոնք ձեր կարծիքով արդեն կբերեն, կհամապատասխանեցնեն այն վիճակին, որ մենք ունենանք որոշակի վստահություն, իհարկե հավելյալ պայմանների պահպանման։ Պրոֆեսիոնալ, սա մեր փորձի վրա հիմնված պրոֆեսիոնալ դատողությունն է։ Ըստ էության Լիդիան առաջարկած միջոցառումները թերի են, թերություններ ունեն, և որպեսի դրանք ամբողջականացվեն, հարկ է, որ դուք ըստ էության վերանայեք գնահատումը, շմակը, և նոր շմակի առաջարկություններով պատշաճ կերպով մշակեք ձեր մեղմացման միջոցառումը։ Լավ, այս պահինով ուրիշ հարց ունի, խնդրեմ պան Գրիգոր։ Ես ցանկանում եմ ճշտել, թե մեմորանդումը կազմելու առաջարկը որտեղից է եկել, քանի որ աշխատանքի մեջ կարծես թե նկարագրված չէր միջոցառումներ ներառելը, և պետք է կազմակերպությունը պատասխաներ այն հարցերին, թե արդյոք բավարար է, թե բավարար չի, ազդում է, թե չի ազդում։ Մեմորանդումի մեջ կան ձևակերպումներ, որոնք որ հստակ չեն, այսինքն կարող է դա լինել, կարող է այս միջոցառումները նույնպես ներառվել կամ չներառվել, խնդրեի, որպեսզի հստակ նշվի, առաջինը մեմորանդումը ինչու է կազմվել, երկրորդը, եթե մեմորանդումում նշված միջոցառումները չիրականացվի,
Արդյոք համարում եմ, որ այդ դեպքում այս գործող շմագով բավարար չի աշխատանքներ իրականացնել, և մի կոնկրետ օրինակի հետ կապված, օրինակ նախատեսված է ինչ-որ միջոցառում, կավային շերտը լինի 30 սանտիմետր, լրացուցիչ առաջարկում են, որպիսի դա լինի 60 կամ 90, հիմա եթե դա լինի կամ չլինի, խնդրում եմ հստակ պատասխանել, ես էլի հարցեր ունեմ, բայց կոնկրետ որտեղից է եկել մեմորանդումը, ինչու է գրվել, ինչու է հարցերը պատասխանվել և ինչու է մեմորանդումում գրված միջոցառումները այդքան ոչ հստակ։ Ես կսկսեմ պատասխանը, հետո դոկտոր Նիդալին կխնդրեմ շարունակել։ Մեր ընկերությունը Հայաստանի կառավարության կողմից պատվեր է ստացել վերհանել բոլոր թերությունները և նրանք մեզ առաջարկեցին նաև ներկայացնել առաջարկություններ, որոնք ի վերջո կարելի են պոտենցիալ համարվել ընդունելի, դարձնելու համար ազդեցությունը վերահսկելի, կառավարելի։ Սա կառավարության հանձնարարություններ և խնդրանքներ, որպես լրացուցիչ։ Իսկ դոկտոր Նիդալը կպատասխանի մնացածին։ Ներողություն, այդ կառավարության ներողություն եմ խնդրում։ Ներողություն, այդ կառավարության լրացուցիչ հանձնարարությունը ինչով է արտահայտվել և որտեղ է արտահայտվել։ What and where? Մենք պետք է ճշգրիտ ստուգենք, թե երբ է պաշտոնապես նման հայտ ներկայացվել։ Հիշում եմ, որ մեր երկրորդ առաքելության ժամանակ, որ եկել էինք Հայաստան երկրորդ առաքելությամբ, մեզ խնդրեցին տրամադրել առաջարկություններ։ Ով խնդրեց տրամադրել առաջարկություններ կներեք։ Դոկտոր Նիդալ, կուզեք մի բան ավելացնել։ Այո, կուզեմ։ Մեր երկրորդ առաքելության ժամանակ մենք հանդիպեցինք տվյալ դեպքում այս պրոյեկտի մեր հաճախորդը քնչական կոմիտեն էր Հայաստանի կառավարության։ Եվ նրանց միջոցով էինք մենք կապվում Հայաստանի կառավարության մնացած մարմինների և ընդհանրապես հետազոտական հաստատությունների և այլ կազմակերպությունների հետ։ Հենց մենք ներկայացրեցինք նախագիծը մեր հաշվետվության, մենք կատարեցինք մի պրեզենտացիա, ներկայացրեցինք մեր հաշվետվությունը, նախագիծը դրա, և նրանք մեզ խնդրեցին, ելնելով մեր հաշվետվությունից, որում մենք վերհանել էինք բազում թերություններ, քննարկման ընթացքում այդ նախագծի հարց առաջացավ. Կարող է ընդհանրապես աշխատել այս հանքավայրը և շահագործվել առհասարակ։ Սա շատ ընդհանուր բնույթի հարց էր։ Ինչպես կարող ենք բարելավել մեղմացման միջամտությունները, ինչ է կարելի է բարելավել տարբեր ասպեկտներում այս հանքավայրի։ Սա քնչական հանձնաժողովի հետ մեր քնչական կոմիտեի հետ մեր հանդիպման ընթացքում դրված հարցերն էին, որից հետո մենք նորին գերազանցություն վարչապետին և այլ պաշտոնյաներին կառավարության ևս մի պրեզենտացիա ներկայացրինք, և այդ հանդիպման ընթացքում մեզ նույնպես հարցրեցինք, եթե այս բոլոր թերությունները առկա են, դրանով հանդերձ հնարավոր է շահագործել հանքավայրը, կարող է այն շահագործվել առանց ազդելու միջավայրի վրա, շրջակա։ Մեր պատասխանը հետևյալն էր. գոյություն ունեցող մեղմասման պլանի ներքո մենք չենք կարող, չէ, ավելի ճիշտ, տվյալների հաշվի առնելով թերություններ և անորոշության աստիճանը, շահագործման և մեղմացման միջոցառումները դառնում են խիստ անվստահելի։ Այդ պրեզենտացիայի ընթացքում մեզ հարց տրվեց, ուրիշ ինչ կարելի է անել բարելավելու համար այս հանքի շահագործման հնարավորությունը։
Քիչ թե շատ պաստորեն արդյունքներ սա մի երկու ժողովների հանդիպումների, որ մենք ունեցանք Հայաստանի կառավարության պաշտոնյաների հետ, դա իսկապես հստակ չէր նշված մեր հանձնարարության մեջ, մենք վերհանեցինք սրանք որպես կոնցեպցիաներ հուշագրի մեջ, որպեսի Հայաստանի կառավարությանը օգնենք հասկանալ, թե որոնք են ընթացիկ առաջարկված միջոցառումների մեջ. Չէ, այստեղ կա սկզբունքային նրբություն, որովհետև շատ կարևոր է արձանագրել, հիմա այն ինչ որ դուք ասում եք, որևէ ձևով արձանագրված է որևէ տեղ, այսինքն դուք ունեք որևէ, դուք ասում եք կառավարության լրացուցիչ հանձնարարություններ, կառավարությունը իր հանձնարարությունները ձևակերպել է տեխնիկական առաջադրանքի ձևով գրավոր, թե մենք ինչ խնդիր ենք դնում ձեր առաջ։ Հիմա դուք կարող եք ունեք որևէ հիմնավորում, որ կառավարությունը կամ որևէ Հայաստանի պետական մարմին ձեր առաջ նման խնդիր է դրել։ Այո, ունենք էլեկտրոնային նամակով այդ օրինակ խնդրանք։ Ում կողմից։ Քանդյական կոմիտեի կողմից։ Շատ լավ։ Այլ հարցեր խնդրեմ, բանկ։ Եկի այս միջոցառումները, որը որ նշվում են, հստակ շատ ուղիղ պատասխան են, արդյոք կաշմակ 2016 թվականի ներկայացված Հայաստանի Հանրապետությանը, որտեղ կան նախատեսված միջոցառումներ եւ կան նախագիծ կրկին ներկայացված Հայաստանի Հանրապետությանը, որը պաշտոնական փաստաթղթերն են Հայաստանի Հանրապետության ներկայացված եւ դրա հիման վրա ստացած դրական եզրակացության, արդյոք այդ 16 թվականի շմագը եւ նախագիծը ուսումնասիրելով դա ելարդը համարում է, որ դա բավարար է եւ այդ շրջանակում հնարավոր է իրականացնել աշխատանքը, թե ոչ։ Իսկ եթե լրացուցիչ միջոցառումները նախատեսվում եւ առաջարկվում, արդյոք այդ միջոցառումները պետք է սկսվի համիջապես, թե դա կարող է սկսել օրինակ 5 տարի հետո։ Մեր թիմը այն կարծիքի է, որ 16 թվականի շմակը եւ նախագիծը բավարար չեն ապահով շահագործելու համար հանքը։ Եվ սա հստակ փաստաթղթավորված է մեր գնահատման եզրակացության մեջ։ Ընկերությունը նախ պետք է թարմացնի շմակը, որպեսզի կարողանա հաստատել, որ մեղմացման միջոցառումները հաստատվել են, նախքան մենք կարողանանք ևս կարծիք հայտնել կամ հավելենք լրացուցիչ մեղմացման միջոցառումներ, որոնց մասին որոշումը կընդունվի հանգամանալից մանրամասն իրավիճակը գնահատելուց հետո, ազդեցությունը, որը ըստ էության ելնելով լարդի եզրակացությունից ազդեցությունները պատշաճ չեն կառավարվում։ Ընտրեմ, բան Գրիգոր։ Դոկտոր Նիդալկո, զեիք ավելացնել։ Կավելացնեի ընդամենը մի բան ժամանակացանկի վերաբերյալ։ Տվյալ պահին մենք համաձայն չենք նրան, որ այս միջոցները կարելի է 5 տարի հետո մեկնարկել։ Գուցե 1 ամիս, 6 ամիս, 1 տարի, 2 տարի թերևս, բայց եթե ես ամեն ինչ ճիշտ եմ հասկանում, խոսքը վերաբերում է մաքրման կայանի համակարգի օգտագործմանը, ապա դա հետաձգել չի կարելի։ Մենք համարում ենք, որ ազդեցության գնահատումը պետք է թարմացվի, արդիականացվի եւ մի շարք ուսումնասիրություններ պետք է կամ ընդլայնվեն կամ վերանայվեն։ Ուսումնասիրությունները, նախագծերը պետք է վերանայվեն թարմացին եւ միայն այդ դեպքում ժամկետի մասին կարելի է սկսել խոսել։ Այսինքն արդյոք մաքրման կայանը 2 տարի, 3 տարի հետո շահգործումը սկսելուց հետո պետք է արվել թե անմիջապես շահգործման պահից,
տվյալ, այսօրվա տվյալները թերի են, որպեսի դա վստահաբար հնարավոր լինի ասել ժամկետը։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Պարոն վարչապետ, ես խնդրում եմ հանձնարարեք այդ նամակը ուղարկեն կառավարության աշխատակազմ։ Ես կուզեի ավելացնել կենսաբանության մասով։ Հիմա մի րոպե կանդրադառնանք հիմա։ Ներողություն եմ խնդրում, նամակի մասով պարոն Խուրիներ խոսում, թե պարոն Ռաբահա։ Նամակի մասին, քնչական կոմիտեից ստացված նամակի մասին։ Ես կխնդրեի, որ այդ նամակը դուք վերահասցեագրեիք, կամ դուք էլ կարող եք, պարոն Գրիգորյան։ Շատ լավ, ես կխնդրեի, որ այդ նամակը վերահասցեագրվի կառավարության աշխատակազմ, որպեսզի մենք տեսնենք, թե ինչի մասին է խոսքը։ Կարող ենք դա խնդրել, այո։ Քնչական կոմիտեի նամակ։ Մենք Էլարդին ենք, Էլարդը թե մենք քնչական հանձնաժողովը։ Ոչ, ես Էլարդին եմ խնդրում, պարոն Խուրի, դուք ասում եք, որ այդ լրացուցիչ հանձնարարությունը ստացել եք, ներողություն եմ խնդրում, ստացել եք քնչական կոմիտեից, ես խնդրում եմ, որ այդ նամակը վերահասցեագրվի ձեր կողմից Հայաստանի կառավարության աշխատակազմ։ Հնարավոր է դա։ Իհարկե, անշուշտ։ Պարզապես ինձ պետք է էլեկտրոնային փոստի հասցեն, որին հասցեագրեմ։ Մեր ով է կապվել աշխատակազմ։ Եթե ուղարկեք այն հասցեն, որին պետք է ուղարկել, ես անմիջապես։ Շատ լավ, շատ լավ, հենց հիմա արագ ուղարկեք, իմ հասցեն տվեք նայերի։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ես խնդրում եմ, որ ասում են մենք գրել ենք լրացուցիչ ՄԱԳ-ի վերաբերյալ եւ այլը, խոսք տանք Իվանյան Յուրային, որ Իվանյան Յուրան նշի եզրակացության որ թերթումա այդ բանը գրած։ Լավ, հիմա հնդացս կանդրադառնանք հերթով, հա։ Հիմա այս ջրերի մասը համար խնդրեմ պարոն Ալոյան։ Եթե թույլ տաք պարոն վարչապետ, լավ, ինչ անեմ, սենց միացեցի, լավ, փոխնախագահ Արմեն Ստեփանյանը, մենք մի քանի հարց դիմենք Էլարդին, հա, եթե դուք… Խնդիր չեմ տեսնում, դրա համար էլ հավաքվել ենք, որ հարցերը տանք, համեցիք։ Շնորհակալություն, ես ուղղակի մի քանի ակնարկ անեմ, մի քանի մեկնաբանություն տամ, միգուցե նրանց մեջ նաև հարց կլինի։ Հաշվետվությունները կարդալուց, LRTRS-ի ընկերությունների կողմից կազմված, ամենայն դեպս հստակ չի երևում, թե արդյոք այդ ազդեցության գնահատական արվել է, թե ոչ, այս առաջարկությունները այսպես կոչված անելու դեպքում ինչքանով քանակապես, ինչքանով է հաշվարկելի այդ ավել դրական ազդեցությունը շրջակա միջավայրի վրա, եւ հստակ ինչքանով է պակաս կամ ինչքանով է վատ չափելի առումով մեր առաջարկված միջոցառումները, ամենայն դեպս մենք չենք տեսել, եւ մեր կարծիքով մեր կողմից տրամադրված պատասխանները մի քանի շաբաթ առաջ բավականին սպառի չեն եղել։ Ուզում եմ մի փոքր ավելում անեմ պարոն Էրիկ Գրիգորյանի ասացին։ Ես ներողություն եմ խնդրում, խոսքը նրա մասին էր, որ հարց պետքա տայիք։ Հա, հարց։ Քննարկումը հետո կանենք։ Շատ բարի, ուրեմն հարցս… Հարց ունեք Էլարդին, խնդրում եմ հարց։ Հա, հարց ունեմ, ուրեմն հարցս կձևակերպեմ այսպես. Արդյոք գնահատվել է ձեր հաշվետվության մեջ, ամեն դեպս մենք կարդալուց դա չենք տեսել, թե չափելի, ինչպես է չափվում այդ լրացուցիչ դրական ազդեցությունը, կամ ինչքանով է վատ, ինչ ոնց է չափվում այդ վատ ազդեցությունը մեր առաջարկված միջոցառումների կիրառման պարագայում։ Ո՞վ է պատասխանում, պարոն Խուրի, դուք եք պատասխանում։
Եվ միգուցե միջև պատասխանը լինի պարոն վարչապետ հարգելի ներկաներ, եւս մեկ հարց, սպասենք։ Հնարավոր է կրկնել հարցը, եթե կարելի է։ Հարցս հետևյալում է, արդյոք կատարվել է գնահատական, որի արդյունքում հնարավոր է չափել, կամ դուք չափել եք արդյոք, ինչքանով է բացասական, կամ ինչքանով չի բավարարում մեր առաջարկված միջոցառումները։ Նրանց կիրառման պարագայում ինչքանով է բացասական և ինչպես դա չի արդյունքում առաջացած ազդեցությունը ինչքանով չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության կամ միջազգային համապատասխան ստանդարտներին։ Դոկտոր Նիդալ, կարող եք դուք պատասխանել։ Ռիկո, ինձ մոտ անընդհատ կտրտվում է կապը, ես Ռիկոին ավելի լավ եմ լսում, թող Ռիկոն ինձ համար կրկնի հարցը, եթե կարելի։ Կրկնեմ նորից հարցը։ Չէ, ըստ էության, Ռիկարդոն հիմա նրա համար կրկնում է պատասխանը, նրանք արդյոք առաջարկված մենք չենք կարող թվայնացնել, չենք կարողացել թվայնացնել մեր գնահատման մեջ ազդեցության, սա է հիմնական հարցը, մենք չենք թվայնացրել ազդեցության ականհայտորեն։ Այո, մենք չենք կարողացել թվայնացնել այդ ազդեցությունը երկու պատճառով։ Առաջինը այն է, որ դա նախ մեր ընդգրկման մեջ չէր մեր հանձնարարության, մեր հանձնարարությունը գնահատելներ շմագը Լիդիանի ներկայացված։ Երկրորդ պատճառը, նույնիսկ եթե դա մեր ընդգրկման մեջ լինել, որ ես ճշտում եմ, չներառված է, չէր, տվյալները, որոնք Լիդիանը տրամադրել է, այնքան թերի են, որ մենք չենք կարողանա այդ հաշվարկը անել առհասարակ։ Մոդելավորումը թերի էր և ոչ էֆեկտիվ։ Մենք չենք կարող կորելացնել անգամ որոշ թվերը։ Այսինքն խոսքը միայն մեր մասին չի, Լիդիանի գնահատումը ինքը այդ ազդեցությունը չի չափել մոդելավորման և տվյալների թերություններից ելնելով, օգտագործելով նրանց տվյալները, որոնք ի սկզբանե թերի էին, շատ դժվար է ցանկացած թվանացում, ցանկացած քանակական գնահատում անել ազդեցության։ Մենք ասում ենք, որ Լիդիանի շմակը թերի է և թույլ չի տալիս կուռ կերպով գնահատել կամ քանակական գնահատական տալ ազդեցությանը։ Այլ կերպ ասած, պարզ ասած, մեր հանձնարարություններ գնահատել արժանահավատությունն ու վստահելությունը նրանց շմակի։ Պատասխանը հետևալն է, մենք չկարողացանք դա գնահատել ելնելով բոլոր թերություններից տվյալների։ Խնդրեմ, պատասխանեցինք հարցը։ Արձագանք կարելի է, թե ուղղակի չգեմ ոնց ավ ձեր։ Չէ, արձագանքները հետո էլի, հիմա հարցերը, ով ինչ հարց ունի։ Խնդրեմ, պարոն Ուրականություն։ Շումակ, եզրակացությունը տրված է եղել 2016 թվականին, այդուհանդերձ ուսումնասիրման մեջ քննարկվել են նաև 2017-19 թվականների Լիդիանի փաստաթղթերը։ Ինչ նպատակով են քննարկվել շմագից հետո Լիդիանի ունեցած փաստաթղթերը։ Մեր եզրակացության մեջ նկատի ունեք ինչու են դրանք ներառվել։
մեզ մեր ընդգրկման մեջ խնդրել էին հաշվի առնել նաև հետագա շրջակա միջավայրի մոնիտորինգի Լիդիանի պատրաստած փաստաթղթերը 16-ից ի վեր։ Մեկ հարցել, արդյոք 2016 թվականին տրված շմակ ուսումնասիրման արդյունքների հիման վրա կարելի է պնդել, որ Սևանա լճի վրա ազդեցություն չի ունենա հանքի շահագործումը։ Դոկտոր Նիդալ, Սևանի մասին է խոսքը։ Պարզության համար, երբ դուք հղում եք անում 16 թվականի շմակին, նկատի ունեք դա և բոլոր մյուս պատկան փաստաթղթերը, որը ներառնում են նաև 16-ից հետոյի բնապահպանական մոնիտորինգի տվյալները, նաև։ Ոչ, քանի որ ձեր ուսումնասիրման հանձնարարականը հենց վերաբերում էր շմագին 16 թվականի։ Դրա համար ես հարցրեցի ճշգրտող հարցը։ Մեր հանձնարարականի ընդգրկումը պահանջում էր մեզ գնահատել 16 թվականի շմակը և բնապահպանական մոնիտորինգի փաստաթղթերը սկսած 16-ից մինչև մեր պայմանագրի ստորագրման պահը, որը 19-ի սկիզբն էր։ Վերջին շմակը, որը Լիդիանը հրապարակել է, դրա աշխատանքը կատարվել էր 18-ի վերջին 19-ի սկզբին։ Բնապահպանական շրջակա միջավայրի մոնիտորինգի հաշվետվությունը նրանք հրապարակել են 19-ին։ Այո, շմակը հաշվի առնվել, բայց նաև մեր ընդգրկման մեջ աշխատանքի մտել էր հետագա մոնիտորինգի հաշվետվությունները։ Մենք բոլոր այդ տվյալները, բոլոր այդ հաշվետվությունները վերանայելով, դրանք բոլորն ենք հաշվի առնել և բոլոր այդ տվյալները, որքանով էլ որ դրանք թերի էին, մենք դրա պրոֆեսիոնալ գնահատումն ենք արել, որակական գնահատում ենք արել, հաշվի առնելով ծավալները ջրբաժանի, որը սնում է Սևանա լիճը և զանազան վտարները, գետերը և այլ ռեսուրսները, որոնցով սնվում է Սևանա լիճը, հանքից ստորերկրյա ջրերի նպաստը համեմատաբար փոքր է հաշվի առված ընդհանուր ջրբաժանի ջրի ծավալը, որից սնվում է Սևանը, այսինքն ցանկացած ազդեցությունը, եթե անգամ լինի, կլինի նվազագույն։ Մեր կարծիքով, եթե նաև մեղմացման և հավելան մեղմացման միջոցառումները ձեռնարկվեն, ընդհանրապես ոչ մի ազդեցություն չի լինի։ Պարոն Բագրատյան, ես ներողություն եմ խնդրում, մենք էլեկտրոնային փոստի հասցեն թողեցինք քնչական կոմիտեի նամակը, որպեսզի դուք մեզ ուղարկեք, մինչև այս պահ չի ստացվել, այսինքն ձեռքի տակ չկա այդ նամակը։ Ես ստացել եմ, հենց հիմա կուղարկեմ։ Շատ լավ, խնդրեմ պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, հայտնի է, որ ցիանավորման մեթոդով ոսկու կորզումը բազմաթիվ երկրներում աղետալի հետևանքներ է ունեցել, մասնավորապես Միացյալ Նահանգներում։ Պարոն Բագրատյան, ես խնդրում եմ եկեք բանը, հարցերը ըստ էության, այսինքն հայտնի է, որ եւ այլն, այսինքն այն տվյալները, որ այս պահին մենք չենք տիրապետում, եկեք դա բան չանենք, չշրջանառենք։ Եկեք ավելի կոնկրետ հարցեր։ Եվ շատ լավ, ուրեմն կոնկրետացնենք հարցը։ Որտեղ եթե հայտնի է, այլ հարց են չենք տալիս, այնա հայտնի է։ Տանկ այնպիսի բաներ, որ այս պահին մեզ հայտնի չի եւ իրենց պատասխանը պիտի մեզ օգնի կողմնորոշվել։ Շատ լավ, դուք նշում եք ձեր ուսումնասիրության մեջ, որ Զիրակի տեղամասում հաշվարկված չեն Դարբ և Որոտան գետերի աղտոտվելու հավանականությունը։ Արդյոք ձեր 16 մեղմման գետերը այդ խնդիրը կարող են լուծել, և արդյոք դուք ձեր ուսումնասիրության ժամանակ հաշվի եք առել Հարություն Բրոնզոյանի պատվիրված 3 փորձաքննությունները, որոնք բացասական պատասխան ունեն հանքի շահագործմանը, հաշվի առել եք ուսումնասիրման ընթացքում, թե ոչ։ Շնորհակալություն։
սկսեմ վերջից, ավելի հեշտ կլինի։ Բրմուզյանի գնահատման մեկ հղում անում, որպես մեր հանձնարարության մաս, մեզ հանձնարարել էին վերանայել հակիրճ փաստաթղթերը, որոնք տրամադրել էին տարբեր խորհրդականներ, որոնց պարոն Բրմուզյանն էր վարձել, մենք դրանք աչքի անցկացրեցինք, բայց մեզ չէին խնդրել դրանց նշանակալիությունը գնահատել, արժանահավատությունը, դա մեր գործի մասը չէր։ Ի պատասխան ձեր հարցին, մենք նայել ենք այդ փաստաթղթերը, եզրակացությունները, բայց չենք գնահատել դրանց պատկանությունը։ Ինչ վերաբերում է դարբ որոտան և սպանդարյանի և կեչուտի վրա թողածածությունը, դա մենք չենք կարող անել, մանավանդ քանակական գնահատում չենք կարող դրանել, որտեմ նրանց գնահատում և նրանց տրամադրած տվյալները թերի են, ուստի մենք համարում ենք, որ վստահելի չէր լինի որևէ գնահատում անել տվյալ պահին ելնելով այդ տվյալներից։ Ինչ վերաբերում է մեղմասման միջոցառումներին, տվյալ պահին մեղմասման միջոցառումները կոնցեպտուալ են, լինի իրենց, լինի մեր առաջարկածը, կոնցեպտուալ բնույթի են ընդամենը։ Ցանկացած իրական միջամտություն պետք է նախագծվի այնպես, որ խարեսխվի բուն ծավալների վրա, լինի մաքրումը, լինի վերահսկման միջոցառումները, ցանկացած միջոցառում պետք է հաշվի առնի փաստացի ծավալները և ազդեցությունը։ Մենք չենք կարծում, որ ազդեցությունը կամ մեղմասման միջոցները հնարավոր է իրականացնել նախքան վերագնահատումը տվյալների։ Այլ կերպ ասած, ազդեցության գնահատման տարրերը, ուսումնասիրություն, մոդելավորում, այս ամենը պետք է արվի նախքան նախագծելը պատշաճ կերպով մեղմասման միջոցառումները։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Ամրոյան։ Հաջորդ հարց։ Չէ, ասեմ, նշանակում է, որ աղտոտման ռիսկը մնացել է, ես գետերի։ Դե պատասխանեք ձեր հարցը։ Մնացել է։ Ասեց, որ չեն կարող գնահատել, որովհետև տվյալները բավարար չեն։ Դե այդ մեկնաբանություն, մենք հլ արձանագրենք իրանք ինչ են ասում, հետո մեկնաբանությունները, խնդրեմ պարոն Ամրոյան։ Շնորհակալություն։ 8 տարվա ելակետային տվյալների հիման վրա ընկերությունները, ինչպիսիք են Golder Associate, Wardell Armstrong, GRE և այլն միջազգային հանրահայտ ընկերությունները, բնապահպանական իրականացրել են շրջակա միջավայրի ազդեցության գնահատականը և բսագը, բնապահպանական սոցիալական ազդեցության գնահատականը։ Արդյոք դուք հարցականի տակ եք դնում այդ արած աշխատանքը, խնդրում եմ պատասխանեք։ Իհարկե, նրանց թերի են, նրանց շմակը և սոցիալական, անհերքելյոր են, հարց չկա դրան։ Անհերքելյոր են ինչ։ Նրանց գնահատումը, նրանց ուսումնասիրությունը, նրանց հետաքննությունը լինի սոցիալական, թե բնապահպանական ազդեցության, վստահելի չեն։ Պարզ է։ Այլ հարց։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Մեկ կարճ հարց, որի պատասխանից հետո հիմնական հարցը կտամ։ Որքանով է մոնիտորինգի իրականացումը վճռորոշ կարևոր նախագծի թույլատրելիության համար։ Խնդրում եմ այս հարցին պատասխանել, հետո հիմնական հարց կանչի։ Կներեք ևս կրկնել մեկ անգամ։ Դուք ձեր զեկույցում անդրադառնում եք բացի մեղմացման միջոցներից նաև մոնիտորինգի իրականացմանը որպես նախագծի թույլատրելիության վճռորոշ գործոն։ Խնդրում եմ տալ գնահատական, որքանով է դա վճռորոշ և կարևոր գործոն որոշում կայացնելու համար։ Դոկտոր Նիդալ, համեցեք։ Մոնիտորինգը էական է հաստատելու համար ելակետային պայմանները տարածաշրջանի, նախքան ձեռնամուխ լինեք ցանկացած աշխատանքների, նախքան շահագործումը հանքի, պետք է հարկ է հասկանալ,
ելակետային պայմանները։ Մոնիտորինգը դրա անհեղակտելի էական մասն է։ Մենք ասել ենք, որ որոշ տարածներում մոնիտորինգի ծրագիրը իրականացվել է, բայց այդ կրկին թերությունները թույլ չեն տալիս մեզ պատշաճ գնահատական տալ, լինի ծավալների, լինի քանակների, թե ազդեցության։ Փաստորեն մենք վերանել ենք Գարնան մոնիտորինգի ծավալները շատ սահմանափակ էին։ Ստորերկրյա ջրերի կարևոր հատվածներում մոնիտորինգը խիստ սահմանափակ է եղել։ Ուստի մոնիտորինգի կարիքը ծագվում է հետևյալից։ Առաջինը, պետք է նախ հստակ ելակետային պայմանները որոշել, որպեսզի մեղմացման միջոցառումները պատշաճ-կերպով նախագծվեն, և երկրորդը, գնահատելու համար հեռանկարային ազդեցությունը և պոտենցիալ հետագա պարտավորությունները։ Պարտավորությունն անդրադառնալու համար պետք է կուռ ելակետային վիճակը ամրագրել։ Խնդրեմ։ Խոսքս իհարկե նաև շահագործման ընթացքում իրականացվող մոնիտորինգի մասին էր, բայց հաշվի առնելով ձեր պատասխանը, ընդունում եմ, որ վճռորոշ դերակատարություն ունի մոնիտորինգը։ Ուստի հաշվի առնելով, որ կա երկու գործոն՝ գնահատում և առաջարկվող մեղմացման միջոցներ, այս պահի դրությամբ ձեր գնահատականը հետևյալն է. Չափելի չէ, բայց որոշակի տեղ ունի բարելավման գնահատումը, որի արդյունքում կլինեն նաև մեղմացման միջոցներ։ Դուք առաջարկում եք նոր գնահատում և նոր մեղմացման միջոցներ, սակայն ձեր առաջարկած մեղմացման միջոցները նույնպես կոնցեպտուալ մակարդակի են։ Ուստի ենթադրենք, մեկ տարի հետո ունեք նոր գնահատում և նոր մեղմացման միջոցներ, արդյոք Էլարդը կարող էր այդ ժամանակ երաշխավորել, օրինակ, ծրագրի իրականացման անվտանգությունը, թե կարող էր հնչել նմանատիպ պատասխան? Ամեն ինչ կախված է մոնիտորինգի իրականացումից, և այս պահին մենք ոչինչ չենք կարող երաշխավորել։ Ինձ էր երևի վերաբերում հարցը։ Մոնիտորինգը իսկապես անհրաժեշտ է նախքան շինարարությունը, այսինքն և ելակետային պայմանների համար, և շահագործման, և շահագործումը ավարտելուց հետո է մոնիտորինգը պետք։ Երկրորդ հարցի մասը, արդյոք Էլարդը կարող է երաշխավորել նոր շմակից հետո պատշաճ արդյունքները, իմ կարծիքով երաշխիքը կարելի է, երաշխիքը կարող է տալ միայն Լիդիանը ինքը, նրանք են պատասխանատու կողմը բոլոր այս քայլերի ընդգրկումով։ Էլարդի և TRC թիմը կարող է արժևորել, հաստատել, եթե իհարկե Հայաստանի կառավարությունը մեզ դիմի դանելու համար, մենք կարող ենք վերագնահատել և վերահաստատել, արդյոք նրանց առաջարկները համապատասխանում են ստանդարտներին, պրոտոկոլներին և այլին, բայց երաշխիքը ոչ Հայաստանի կառավարությունը պետք է տա, ոչ էլ Էլարդ TRC-ին։ Երաշխիքները խստիվ և բացառապես պատասխանատվությունն են պատասխանատու կողմի, և այդ երաշխիքները պետք է տրվեն ամբողջ փուլերի ընդգրկմամբ ծրագրի, այսինքն նախնական ուսումնասիրություն, շինարարություն, շահագործում և հետ շահագործում, ելնելով անորոշություններից, որոնք բոլոր այս տարերի հետ են առնչվում, այս ծրագրի հարկ է շարունակել մոնիտորինգն ու արժևորումը, բայց կարճասած ամփոփ Էլարդը և TRC-ն կարող են արժևորել համապատասխանությունը։ Խնդրեմ, թե ինչ։ Շնորհակալություն, ես մասնագիտական արժևորման մասին էի խոսում երաշխիք ասելով, և ձեր պատասխանից ենթադրում եմ, որ անգամ մեկ տարի հետո նոր գնահատում ունենալու դեպքում, եթե ելակետային տվյալները, օրինակ պակաս ելակետային տվյալները ըստ ձեզ 3-ից դառնային 2-ը կամ 1-ը, դուք միևնույնն է կարող եք իհարկե վերջնական 100%-անոց արժևորում երաշխավորում չեք կարող տալ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։
այս պատասխանին է ճիշտ ասած ես ուզում հարցնել։ Ներողություն, դուք մեկնաբանում եք, ես այնուամենայնիվ հարց տամ։ Հիմա դուք ասում եք, որ երաշխավորը Լիդիանն է, որը պետք է շմակ ազդեցության գնահատում անի եւ տա երաշխիքներ։ Այստեղ մեր մոտ հարց է ծագում, Լիդիանը արել է այդ ազդեցության գնահատականը եւ հիմա ասում է տալիս եմ երաշխիքներ։ Եվ հետևաբար ձեր նկարագրած Լիդիանը, այսօր գույություն ունեցող Լիդիանից ինչով է տարբերվում։ Այսօր Լիդիանը արել է իր շրջակա միջավայրի ազդեցության գնահատականը եւ ասում է ես տալիս եմ երաշխիքներ։ Հիմա դուք ասում եք, գիտեք ինչ, դուք լրացուցիչ միջոցներ ձեռնարկեք, որպեսզի սա լինի։ Մենք ձեզ հարցնում ենք, այսինքն դուք երաշխավորում եք, որ այդ լրացուցիչ միջոցները, երբ որ պատշաճ տեղի ունենան, դուք ձեր գնահատականին երաշխավորում եք։ Դուք ասում եք, ոչ, ես չեմ կարող երաշխավորել, կառավարությունը չի կարող երաշխավորել, Լիդիանը պետքա երաշխավորի։ Էլի վերադառնում ենք զորական կետ։ Լիդիանը երաշխավորել է արդեն, հետևաբար ձեր խնդիրը ինչու՞մ է։ Այդ հարցը ավելի շատ հայտարարություններ քան հարց, բայց ես կփորձեմ այդուհանդերձ ծավալվել իմ նախորդ պատասխանի վրա։ Տվյալ պահին, եթե հիշում եք իմ պատասխանը, համապատասխանության երաշխիքները պետք է տրվեն ծրագրի բոլոր փուլերի կապակցությամբ։ Լիդիանը հայտարարություն էր արել, որ իրենց նախագիծը, իրենց պլանը կ ապահովվի, այն դեռ չի նախագծվել, չի փորձարկվել եւ չի արժեւորվել։ Թիարսին Էլարտելը մի կողմ դնենք, Հայաստանի կառավարությանը նույնիսկ խնդրել երաշխավորել մի բան, որը ոչ կառուցվել է, ոչ փորձարկվել է, կլինի վաղաժամ։ Կրկնեմ, եթե Լիդիանը վերանայի, թարմացնի, հավելի լրացնի իրենց արդեն կատարած շմակը, ինչպես նաև թարմացնի մեղմացման պլանները, միջոցառումները, լինի մեր TRC թիմը, թե ուրիշ այլ թիմ, հաստատ հնարավոր կկարողանան արժևորել, գնահատել եւ արժևորել համապատասխանությունը, ելնելով իրենց պրոֆեսիոնալ դատողությունից երկը։ Ցիրկուլյար տրամաբանությունը, անորոշության այսօրվա անորոշությունների պարագայում երաշխիքներ տալը բավական դժվար խնդիր է։ Այսօրվա վիճակով նրանց ներկայացրած շմակը թերի է, թերություններով լի է, նրանք կարող են երաշխավորել եւ Հայաստանի կառավարությունը կարող է ընդունել նրանց երաշխիքները, բայց մեր պրոֆեսիոնալ գնահատմից ելնելով այսօրվա պլանը չի երաշխավորի այդ արդյունքներին հասնելը։ Նրանք ուզում են երաշխավորել, որ ցանկացած հանգամանքներում, ցանկացած պարագայում, ես տեղակ չեմ Հայաստանի վարչակարգի կանոններին եւ պրոցեդուրաներին, Հայաստանի կառավարությունը, եթե ցանկություն ունի, կարող է ընդունել իրենց երաշխիքը, բայց մենք չենք կարող հաստատել, որ նրանց ներկայիս պլանները կհամապատասխանեն Հայաստանի կառավարության պահանջներին կամ հայկական ստանդարտներին։ Այսինքն տարբերություն կա մեր ասացի եւ Հայաստանի կառավարության ընդունելու պատրաստվածության մեջ Լիդիանի երաշխիքների։ Եթե մենք անցնենք նրանց շմակի միջով, ապա Լիդիանը չի անդրադարձել բոլոր հարցերին, նրանք երաշխիքը իհարկե պնդում են, որը ես ոչ միտեղ չեմ տեսնում, իհարկե նրանց փաստաթղթերի մեջ երաշխիք չեմ տեսնում, նրանք պնդում են, որ մենք կապահովենք համապատասխանություն առանց երաշխիքների, բայց տարեր կան, որոնց նրանք ընդհանրապես չեն անդրադարձել, ուստի որպեսզի մենք ասենք, որ նրանք երաշխավորել են, ըստի վաղաժամ է առնվազն, նրանք չեն կարող երաշխավորել։ Ներողություն եմ խնդրում։ Ես կարիք ունեմ հասկանալու, այստեղ թարգմանության խնդրի հետ գործ ունենք, թե խնդրի հետ գործ չունենք, որովհետև եթե ես ճիշտ հասկացա,
եթե ես ճիշտ կամ ճիշտ է թարգմանվել եւ ես ճիշտ հասկացա, ընդհանրապես պարզչի, թե այստեղ մենք ինչի մասին ենք խոսում։ Հիմա դուք ասում եք, հնարավոր չի կառավարությունից ակնկալել երաշխիքներ մի բանի վերաբերյալ, որը ոչ կառուցվել է, ես մեջբերում եմ, ոչ փորձարկվել է։ Այսինքն, եթե երաշխավորել մի բան, որը ոչ կառուցվել է, ոչ փորձարկվել է, կլինի վաղաժամ, սա մեջբերում է ձեզանից։ Եվ հետևաբար ձեր տրամաբանությունը, այսինքն ինչպես եք դուք գնահատում մի բան, եթե հնարավոր չի երաշխավորել մի բան, որը ոչ կառուցվել է, ոչ էլ փորձարկվել, նշանակում է հնարավոր էլ չի գնահատել մի բան, որը կառուցվել է, ոչ էլ փորձարկվել։ Այսինքն ձեր ասածից, եթե ես թարգմանության միսկոմունիկացիա չկա, ես սենց եմ հասկանում, դուք ասում եք, որ միչև չկառուցվի, չփորձարկվի, հնարավոր չի գնահատել։ Բայց մենք ձեզանից ուզում ենք իմանայինք, կարող է կառուցվի և փորձարկվի և դառնա բնապահպանական աղետ։ Դուք սկզբունքորեն հիմա, եթե այն կողքի բաները մի կողմ դնեք, ասում եք, դե պետք է կառուցել, պետք է գնահատել, հետո նոր հասկանալ։ Հետևաբար, բա այդքանը մենք էլ գիտենք, որ երբ որ կառուցենք, փորձարկել, կհասկանանք, բա փորձաքննությունը իմաստը ինչի մեջ էր։ Ինձ թվում է, կարող է պատահի և թարգմանության խնդիր լինի, բազմաթիվ տարրեր կան, առաջինը սկզբունքորեն, անկախ նրանից, թե որ փուլում ծրագրի, ցանկացած պրոդուկտի երաշխիքը պետք է ներկայացվի, տրամադրվի պատասխանատու կողմից, իսկ արժևորումը, հաստատումը և համապատասխանության ընդունումը ուրիշ մարմինների գործ է։ Տվյալ դեպքում Լիդիանը կառուցում է, շահագործում փակում է հանքը, նրանք են պատասխանատու երաշխավորել կառավարությանը, որ իրենք համապատասխանում են բոլոր ստանդարտներին։ Սա առաջին քայլն է երաշխիքի։ Երաշխիքի սահմանումը հենց դա է։ Իսկ երբ ես ասացի, արդարացի չի լինի մեզնից ակնկալել, չէ կարող երաշխիքներ խնդրել նախքան կառուցելը և փորձարկելը, ես նկատում եմ հետևյալը։ Մենք այս փուլում համարում ենք, որ ներկայիս և սոցիալական և բարոյական ազդեցության գնահատումը թերի է, ուստի մենք չենք կարող արժևորել համապատասխանությունը ներկամոտքային տվյալներով։ Իսկ դուք ինձ հարցրեցիք, Լիդիան արդեն տրամադրել է իր երաշխիքները, ես ասեցի, Հայաստանի կառավարությունը ինքը առանց մեզ, մենք չենք կարող համապատասխանությունը հաստատել այսօր, որովհետև նրանք չեն հետևում ստանդարտ պրոտոկոլների, նրանց նախագիծը թերի է, նրանց տվյալները մուտքային թերի է, բայց եւ այնպես ես շարունակեցի եւ ասացի, որ Հայաստանի կառավարությունը կարող է սեփական ընտրությունն անել, ընդունել այդ երաշխիքը, եթե դուք մեկնաբանում եք նրանց շմակի մեջ արված հայտարարությունը որպես երաշխիք, ապա դա ձեր ընտրությունն է, ընդունել այն և թույլ տալ շահագործել։ Բայց ես ամիջապես դրանից հետո ասեցի, որ արդար չէր լինի Հայաստանի կառավարության կողմից հավանություն տալ մի բանի, որը ոչ կառուցվել է, ոչ փորձարկվել, սա մեզ հետ կապ չունի։ Ես ասեցի մենք այսօրվա վիճակով, այսօրվա պահով չեն կարող հաստատել համապատասխանությունը, Հայաստանի կառավարությունը ընտրություն ունի այն հաստատելու, անկախ և ի հեճուկս մեր գնահատմանը։ Եվ դրանից հետո ես ասացի, որ դա արդարացի չի լինի, քանի որ Հայաստանի կառավարությունը չունի բավարար նախագիծ, փորձարկում, ադեկվատ նախագիծ և ադեկվատ միջոցառումներ չկան։ Սա առանձին հարցի և առանձին վիճակների անդրադարձող պատասխաններ էր, հուսով եմ պարզություն մտցրեց։ Շատ լավ, շնորհակալ եմ, ես խնդրում եմ հիմա այդ նամակը ստացվեց, ես խնդրում եմ նամակը փոխանցել թարգմանչին, որպեսզի ինքը կարդա և թարգմանի հայերեն։
կուզեի ավելացնել, ցանկացած գնահատում իհարկե որոշակի աստիճան ունի։ Մենք համարում ենք, որ տվյալ պահին ներկայիս գնահատումը շմակի շատ բարձր մակարդակ ունի անորոշության և ուստի ընդունելի չի։ Ձեր հարցը հետևյալն էր, եթե Լիդիանը թարմացներ շմակը, հավելյալ լրացուցիչ միջոցառումներ որդեգրելով, ինչպես որ մենք ենք, դա առաջարկ է, եթե նրանց գնահատումը դառնա ավելի ամբողջական և ավելի կոնկրետ նվազեցնելով անորոշության աստիճանը, ապա մենք ավելի վստահ կարող ենք ասել, որ հնարավոր է շահագործել հանքը ընդունելի ռիսկերով։ Պրոբլեմը ստեղ երաշխիք բարի մեջ է։ Ներողություն, դուք օգտագործեցիք, եթե էլի ներողություն եմ խնդրում, ներողություն, եթե էլի թարգմանության դուք ասցիք, որ եթե այդպես լինի, մենք կարող ենք ավելի վստահ պնդել, որ հանքը կարող է շահագործվել առանց բնապահպանական պակաս։ Այսինքն հիմա վստահ եք, բայց այդքան էլ վստահ չեք, դա ձեր դիրքորոշումը, որովհետև եթե թարգմանության խնդիր չի, այս նրբությունները շատ կարևոր են և այստեղ շատ լայն շրջանակի ներկայացուցիչներ են նստած, որովհետև որպեսզի մեզ համար ամեն ինչ պարզ լինի։ Դուք ասցիք, որ մենք ավելի վստահ կլինեինք, այսինքն խոսքը հիմա դուք ավել կամ պակաս վստահության մասին է, ինչի մասին։ Չէ, ես ասացի, նվազ անորոշություն կլինի, այսինքն նվազ անվստահ կլինի։ Հիմա նախադասյուն լրիվ ուրիշ կերպ դարձավ, ես խնդրում եմ թարգմանիչը պարզաբանի, ասվեց ավելի վստահ կլինեինք, թե ասվեց նվազ անվստահ կլինեինք։ Մենք անգլերեն տարբերակը ձայնագրում։ Ինչ? Նվազ անվստահ կլինենք, ասեցինք։ Լավ, շնորհակալ եմ։ Հիմա խնդրում եմ նամակը կարդացեք քնչական կոմիտեի ելարդին ուղված, անգլերենը կարդացեք եւ թարգմանեք հայերեն։ Dear Ricardo, Cyril Ricardo, based on the discussions yesterday during the call, Yelenov Yerekva հերոխոզանգի ընթացքում մեր քննարկումներից, we confirm that the submission date for the final report, մենք հաստատում ենք, որ վերջնական եզրակացության ներկայացնելու ժամկետը, որը related to the third party assessment of Amusar Gold Mine ASA-ի, որը վերաբերում է երրորդ կողմից Amusar ոսկեհանքի բնապահպանական և սոցիալական ազդեցության գնահատմանը, was extended from July 15 to July 22, երկարացվել է հուլիսի 15-ից մինչև հուլիսի 22-19 թվի վերջակետ։ We discussed the formal format of the recommendations list and we confirm that you can submit it in the form of a separate memo. Մենք քննարկեցինք առաջարկությունների ցանկի ձևը, չափը եւ հաստատում ենք, որ դուք կարող եք ներկայացնել այն առանձին հուշագրի տեսքով։ Վերջակետ։ We also ask you to file a draft of agreement on the change of order and send it to us. Մենք նաեւ խնդրում ենք ձեզ ներկայացնել համաձայնագրի նախագիծ, որը կվերաբերի պատվերի փոփոխությունների եւ այն մեզ ուղարկել։ Շնորհակալություն, Յուրա Իվանյան։ Պան Իվանյան, ես նամակ կպարզաբանեք։ Պարոն վարչապետ, ուրեմն նախնական եզրակացությունը ստանալուց հետո, քանի որ ձևակերպումները շատ անհստակ էին, անորոշ էին, մենք ներկայացրեցինք նաեւ, որպեսզի ձևակերպումները նախնական եզրակացության մեջ ավելի հստակեցվեն և մեր կոմենտներն ենք ուղարկել փորձագիտական խմբին, պահանջելով, որպեսզի բոլոր ձևակերպումներն ու եզրահանգումները հստակեցվեն, ինչպես նաև նույն կոմենտներ են ուղարկել նաև բնապահպանության նախարարությունը։ Դրանից հետո նախնական եզրակացությունը ստանալուց հետո կատարվեց քննարկումներ, փորձագիտական խումբը ժամանեց Հայաստանի Հանրապետություն, որտեղ հանդիպել է ինչպես քնչական կոմիտեի ներկայացուցիչների հետ, այնպես էլ բնապահպանության նախարարության ներկայացուցիչների հետ, լայնածավալ քննարկումներ են տեղի ունեցել կախված այդ հաշվարկների թերիության և այլն, այն բոլորը, ինչ որ նշվեց փորձագետների կողմից։ Միևնույն ժամանակ լայնածավալ քննարկումներ են տեղի ունեցել
մեղման միջոցների այդ բավարարության կամ ոչ բավարարության տեսանկյունից, եւ այդ քննարկումների արդյունքում նաեւ առաջարկվել էր, առաջ էր քաշվել այդ հարցը, թե վերահսկելի են արդյոք բնապահպանական ռիսկերը, թե ոչ, եթե ոչ, ապա դրանք կարող են դառնալ վերահսկելի, թե ոչ, եւ վարույթ իրականացնող մարմինը, որպեսի քննության բազմակողմանությունը, լրիվությունը ապահովի, որ հետագայում հարցերը չառաջանան, որտեղ այդ հարցերը անընդհատ առաջանում են քննարկումների արդյունքում, նաև այդ հարցն էլ ներառվեց փորձագետների լուծման համար, այսինքն վերահսկելի են արդյոք բնապահպանական ռիսկերը, թե ոչ, եթե կասկածի տակ են դրվում, ապա կարող են արդյոք դրանք դառնալ վերահսկելի կամ ընդհանրապես վերահսկելի չեն կարող դառնալ։ Այդ նկատառումներով նաև փորձագետների հետ էլի դարձյալ քննարկումների արդյունքում կազմվեց այս փաստաթուղթը։ Շնորհակալություն, խնդրեմ տիկին Նազան։ Շնորհակալություն։ Դուք առաջարկել եք մեղման միջոցներ, սակայն եթե կուր ելակետային վիճակը ամրագրված չէ, ինչպես ասվեց հիմա այստեղ, ապա հա այս անորոշ պայմաններում ընդհանրապես հնարավոր է հասկանալ, թե ինչ մեղման միջոցներ պետք է կիրառվեն, եթե ի սկզբանե հայտնի չեն, թե ինչ ազդեցություններ պետք է մեղմվեն։ Հնարավոր է հասկանալ, թե ինչպիսի մեղման միջոցներ են առհասարակ պետք, եթե մենք ի սկզբանե չգիտենք ռիսկերի բնույթը և մասշտաբը։ Կարծեմ դոկտոր Նիդալը պետք է որ սրան պատասխանի։ կարող եք ավելի կարճ ու հստակ պատասխան, ես կարող եմ ձեզ համար ամփոփել հարցը, դոկտոր Նիդալ ձեզ համար ամփոփել հարցը, հարցը եթե ես ճիշտ հասկացա, վերաբերում է նրան, ինչպես մենք կարող ենք առաջարկել հավելյալ մեղմացման միջոցառումներ, եթե ի սկզբանե մենք չենք պատկերացում ունենք ռիսկերի մասին, եթե այդքան թերի են տվյալները գնահատման մեջ, ապա ինչպես ենք մենք առաջարկել այդ մեղմացման միջոցառումները, դա էր հարցը։ Դրանք ստանդարտ միջոցառումներ են, որոնք օգտագործվում են ամերիկյան հանքավայրերում և նաև այլ երկրներում։ Ուստի մեր առաջարկները վակումից չեն վերցրած, դրանք հենվում են մեր պրոֆեսիոնալ փորձի և այլ պրոյեկտներում մեր ձեռք բերած փորձառության վրա, որպեսզի ռիսկերը մենք կարողանանք պարփակել, պետք է մաքսիմացնենք մեղմացման միջոցառումները, ահա թե որտեղից է ծակել։ Եթե հիշում եք, մեր միջոցները առաջարկած կոնցեպտուալ բնույթի են, և ես ի սկզբանե ասեցի, կոնցեպցիան նույնն է ամենուր, որտեղ որ լինի, ցանկացած բնապահպանական ազդեցության, ցանկացած շահագործման դեպքում միջոցառումները պետք է ներառնեն, ցանկացած միջոցառման մեջ միջոցառումները պետք է ներառնեն քեապինգը, պարփակումը, դրենաժի համակարգերի իրականացումը, պոմպակայանները, ստորերկայաջրերի դրենաժը, այս ամենը ամենուր նույնն է, ահա թե ինչու մանրամասներ չկան, որտեղ չունենք երկային տվյալներ, եթե ավելի շատ երկային տվյալներ ունենանք, նվազեցնենք անորոշությունը, կբարելավվի մեղմացման միջոցառումների նախագծումը։ Շատ լավ, պարոն Թունյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես մասնագետ չեմ, երկրաբան չեմ, բայց ուզում եմ անկեղծ հասկանալ, մենք ի վերջո այս հանքը աշխատեցնելու դեպքում ունենում ենք անթույլատրելի բնապահպանական ռիսկեր, թե ոչ, ու ես ինչ եմ լսում, սենց խրոնոլոգիական տարբերակով անցնենք, սկզբում հնչում է միտք, որ եթե Լիդիանի մեղման միջոցառումները հավելվեն լրացուցիչ մեղման միջոցառումներով, ապա ջրերի վրա ազդեցության ռիսկերը կդառնան կարևոր, ես միտքը հնչում է, հետո գալիս է հաջորդ միտքը, Լիդիանի եզրակացությունները թերի են, պետք է կատարեք նոր շմագ, հետո գալիս է երրորդ միտքը, եթե շմագը լրացվի, թարմացվի ու էլի շարունակվում, այսինքն երեք հատ իրար հակասող բանկը, սա իմ համար մի քիչ անհասկանալի է դարձնում, որ ոնց որ ինձ բերեն տան վիճակագրական տվյալներ, ես տնտեսագետ եմ, ինձ ասեն գնահատի օրինակ հարկային ոլորտի վրա ազդեցությունը, ես ասեմ, ես վիճակագրական տվյալները անվստահել են, բայց ամեն դեպքում գնահատականը տամ, ասեմ, այսպես կազդի։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, մենք
ի վերջո, եթե դա շմագի այդ տվյալները ելակետային թերի են, հենց այսքանով չպետք է ավարտվել այդ եզրակացությունը, դրանից հետո ինչ իմաստ ուներ շարունակել, եթե սխալ եմ հասկանում, խնդրում եմ դուք պարզաբանեք, այսինքն մենք վերջում հասկանալու ենք այս շմագի որպես փաստաթուղթ դրա որակը, թե ի վերջո պետք է հասկանանք փաստացի ազդեցությունը, մենք դա ենք ուզում ի սկզբանե հասկանալ։ Դոկտոր Նիդալ, հարցը հասկացաք։ Էլի կտրտվում էր, կեսը չեմ լսել, ուստի չեմ կարող պատասխանել։ Թոնյան, բայց իմ կարծիքով այդ հարցին պատասխանը իրական հաճ։ Ուծը փորձենք ավելի կարճ ձևակերպել, որտև կտրտված զայրը։ Իմ կարծիքով այդ հարցի պատասխանը հետևյալն էր, որ տվյալները թերի են, բայց ընդհանուր բան են։ Դրանք այդ մեղման միջոցները, դրանք կոնվենցիոնալ, այսինքն դրանք ընդունված մեղման միջոցները։ Այո, բայց դա պետք է դեռ գնահատվի նախագծերի եւ այլնի մակարդակում։ Բայց իմ կարծիքով դա ասվեց հստակ։ Կարող ենք մի եւս մեր։ Միանգամայն եղացիք։ Ա, դուք թարգմանեցիք, հա, այս հատվածը։ Ես ճիշտ եմ հասկացել ձեր պատասխանը։ Պետք է այդ միջոցառումների ադեկվատությունը գնահատվի։ Փորձեմ ես պատասխանեմ, եթե ես ամեն ինչ ճիշտ հասկացա, դուք ասում եք, որ ելակետային տվյալները թերի են, բայց եւ այնպես պնդում եք, որ մեղմացման միջոցառումների կոնցեպցիան ադեկվատ է, բավարարի։ Այո, տվյալները թերի են, ուստի հնարավոր չի գնահատել կառուցել պատշաճ նախագիծ տվյալ փուլում։ Մեղմացման միջոցառումների կոնցեպցիան անկախ ազդեցությունից, անկախ նշանակելիությունից ազդեցության ամենուր նույնն է։ Պետք է վերահսկել ջրի հոսքը, պետք է վերահսկել ստորերկրյա ջրերը, պետք է ախտահարված ջուրը նախքան միջավայրային բաց թողնելը մաքրել, զտել, ապագայում պետք է քյապինգ անել եւ ցանկ տարբեր վերահսկողության միջոցառումներ ներդնել մնացորդային ազդեցությունները վերահսկելու համար, սրանք փոխադարձ բացառող չեն, սրանք բոլորը ճիշտ են այն իմաստով, որ նախ տվյալները թերի են, ուստի այսօրվա վիճակով հնարավոր չի նախագծել պատշաճ, վստահելիորեն պատշաճ միջոցառումներ մեղմացման։ Բայց եւ այնպես, անկախ այդ ամենից, առաջարկվող միջոցառումները ամենուր հնարավոր է կիրառել, ելնելով այսօրվա գիտության, տեխնոլոգիայի մակարդակից։ Բայց հիմա այստեղ հարց է ծագում, ի վերջո մենք չկոնկրետացրինք, հիմա այդ առաջարկող միջոցները կան Լիդիանի շմագում, թե չկան։ Հիմա մեր խորհրդակցությունների ժամանակ ասվել է, որ քնչական կոմիտեն ասել է, որ առաջարկող ձեր 10 միջոցներից, 16 միջոցներից 10-ը Լիդիանը արդեն իր շմագում նախատեսել է։ Հիմա դուք ասում եք, որ դուք այդ հարցին չեք կարող պատասխանել։ Ներկաներից որևէ մեկը ունի այս հարցի պատասխանը։ Դուք ունեք։ Չէ, ես LRD-ի ներկայացուցիչները իրանք ճիշտ հասկացա, որ իրանք ասում են, որ մենք չենք կարող ասել, մենք չենք կարող հաստատել, որ Լիդիանի ներկայացուցիչները մեր առաջարկած, դա այդ մեմորանդումի մեջի 16 լրացուցիչ միջոցներն են։ Հիմա հարց, քնչական կոմիտեն մեզ ասել է, որ 16 մեղման միջոցներից 10-ը ներառված են LRD-ի Լիդիանի նախագծի մեջ։ Հիմա LRD-ը ասում է, ես չգիտեմ, նախ ինչի չգիտի LRD-ը, եւ հիմա պարոնայք Գրիգորյան եւ Իվանյան, դուք կարող եք անհրաժեշտության դեպքում ապացուցել, որ առաջարկող 16 միջոցներից 10-ը Լիդիանը իր նախագծի մեջ առաջարկել է։
Միացրեք բարձրախոսը, նոր ասեք, այո կամ ոչ։ Այո, պարոն վարչապետ։ Yes, we can, Mr. Prime Minister. Այդ դեպքում, եթե Էլարդը փորձակնությանը ենթարկել, փաստաթղթային փորձակնությանը ենթարկել, այդ ինչպես է, որ նույն փաստաթուղթը նայելիս Էլարդը 16 մեղման միջոցներից 10-ը չի տեսել, իսկ քնչական կոմիտեն 16 մեղման միջոցներից 10-ը տեսելա շմագում։ Ես նախ դիմում եմ Էլարդի ներկայացուցիչներին, ինչպես կարող էր պատահել դա, որ քնչական կոմիտեն տեսներ, մանավանդ որ մենք գիտենք, որ դուք փաստաթղթային փորձակնություն եք արել, այսինքն կարդացել եք այդ նույն փաստաթուղթը, որտեղ ըստ քնչական կոմիտեի վարկածի 16 միջոցներից 10-ը կա, հետևաբար ինչպես կարող էր այդպես պատահել, որ նույն փաստաթղթի մեջ Էլարդը չտեսներ, իսկ քնչական կոմիտեն տեսներ։ Խնդրում եմ նախ Էլարդի ներկայացուցիչները պատասխանեն։ Մենք դոկտոր Նիտալ Համեցեք, մենք սկզբում պատասխանել էինք այդ հարցին։ Չգիտեմ, որ 10-ի մասին է խոսքը, այդ 16-ից։ Պատկերացում չունեմ, այդ ինչ 10-ի մասին է խոսքը։ Չեմ կարող պատասխանել քնչական կոմիտեի անունից, բայց TRC LR թիմի անունից կարող եմ ձեզ ասել, որ մենք համաձայն չենք նրան, որ առաջարկվող շմակի մեջ առաջարկվող մեղմացման միջոցները լինի բավարար են կամ adekvat. Ինչպես ասացի, կոնցեպցիան նույնն է։ Նրանք էլ են խոսում մաքրման մասին։ Եթե այդ 10-ից մեկը մաքրում է, ապա այո, նրանք մաքրման մասին խոսում են զտման։ Մենք ասում ենք, որ իրենց առաջարկված մաքրման նախագիծն ու միջոցառները անբավարար են տվյալ փուլում։ Նրանք խոսում են տվյալ փուլ ասելով ինչ նկատի ունեն։ What do you mean? Տվյալ փուլում նրանք առաջարկում են պասիվ մաքրում։ Մեր կարծիքով հանքի շահագործման ընթացքում անորոշության այս բարձր աստիճանով եւ որ ջրի որակի փոփոխականությունը հաշվի առնելով պասիվ մաքրումը բավարար չի լինի, դա ես նկատի ունեի ասելով տվյալ փուլում, մանավանդ հաշվի առնելով նրանց տվյալների թերացումները, որոնք նրանց օգտագործել են իրենց գնահատման մեջ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն։ Կա այստեղ մեկ այլ կոմպոնենտ։ Մենք էլ ենք կապենգի մասին խոսում, նրանք էլ են կապենգի մասին խոսում։ Նրանք որոշ մասերում կապեր դնում են, բայց ոչ բոլոր։ Նրանք կապը դնում են, բայց հետագա սպասարկման շահագործման մասին։ Նրանք ասում են հետագա սպասարկում, նրանք կապերը անում են նյութերով, որոնք ըստ մեզ բավարար չեն պոտենցիալ ռիսկերին անդրադառնալու համար, որոնք առնչվում են այս տիպի հանքերի հետ կամ կառույցների հետ։ Ոստի այն փաստը, ինչպես ես ասացի, մի տարի ներկայությունը ընդհանրապես բնության մեջ ընդամենը մեղմացման մի քանի միջոցառման հնարավորություն եւ կոնցեպցիա կա, բայց այդ կոնցեպցիայի մանրամասները մեր կարծիքով թերի են եւ երբեմն նաեւ ոչ ամբողջական։ Նրանք չեն վերահսկում ընդհանրապես ստորերկրյա ջրերը, նրանք չեն օգտագործում անհրաժեշտ նյութերը վերահսկելու համար թթվայնությունը։ Որպես կոնցեպցիա նույն քանակը ունեն միջոցառումների, քանակը կարևոր չի, կոնցեպցիան որպես այդպիսին ինքնին նույնն է, համաձայն եք մեր եւ իրենց մոտ, բայց մանրամասները անբավարար են, թերի են, պատշաճ չեն, տարբեր կատեգորիաներ, տարբեր տարերին կարելի է վերագրել։ Շատ լավ, պարոն Գրիգոր։ Պատասխանի մնացած մասը թողնում եմ քնչական կոմիտեին։ Հենց դա ենք ուզում։ Իրենց անոնից չեմ կարող։ Մի բան էլ բարձաբանեմ ձեր ցույցությամբ։ Դուք ասացիք, որ Էլարդը չգիտի։ Մենք գիտենք, ինչպես ասում է դոկտոր Նիտալը, մեր առաջարկածը եւ այն ինչ կաշմագում կոնցեպցիաները նման են, բայց նրանցը պատկան չէ, իսկ մեր առաջարկածը հավելյալ միջոցառումներ են։ Ընտրեմ, պարոն։ Մեծարգո պարոն վարչապետ, նախ եւ առաջ ուզում եմ վստահեցնել մեր անկողմնակալության մեջ
Եվ խնդրեմ, եթե անհրաժեշտ լինի, ու ինչ-որ մի բան բաց թողեմ, թույլ տաք Իվանյանը ինձ համալրի։ Պարոն վարչապետ, մենք երկու կողմերին էլ հնարավորություն ենք տվել, Լիդիանին մենք ներգրավել ենք նաև փորձակնության մեջ, որտեղ որ այո տեղի ունեցել գիտական դիսկուս։ Մենք հետևել ենք այդ դիսկուսին, վերենք լուծե և ամփոփ ներկայացնեմ ձեզ մի քանի օրինակով մեր եզրահանգումը։ Նախ և առաջ, Լիդիանը պարտավորվել է իրականացնել ճկուն քաղաքականություն։ Ինչ է դա նշանակում, որ եթե ես որևէ փուլում տեսնեմ, որ իմ կողմից կիրառվող միջոցառումը անարդյունավետ է, պարտավորվում եմ այն փոխարինել մեկ այլ միջոցառումով։ Եվ որպես ակնառու օրինակ բերեմ այդ քննարկվող պասիվ և ակտիվ համակարգերը։ Շատ երկար գիտական դիսկուսա տեղ ունեցել իրանց միջև։ Եվ ինչ է ասում Լիդիանը։ Փորձում ենք պասիվ համակարգով մեղման միջոցը իրականացնել։ Եթե այն իրան չարդարացնի, ես այն պարտավորվում եմ փոխարինել ակտիվ մաքրման համակարգով։ Սա մեկ։ Երկրորդը կապված էր գոլորշիացման հետ, ցիանիդի գոլորշիացման հաշվարկների հետ, ներեղություն, թթվային դրենաժի գոլորշիացման հետ։ Էլի երկար դիսկուսներ էր տեղ ունենում։ Էլարդը ասում էր գոլորշիացումը գերագնահատված է։ Լիդիանը հղում էր կատարում ինչ-որ գիտական նորմերի, ինչ-որ տեսությունների վրա, որ հիմնավորում էին իրանց կարծիքը երկուսն էլ, որ ոչ գերագնահատված չի։ Նույնը վերաբերում էր թթվային դրենաժին։ Եվ պարոն վարչապետ, այս դիսկուսների վերլուծության արդյունքում, այո, մենք ասում ենք, որ իրանք որոշակի բաներ, այդ տասը իրանք անում են ու պարտավորվում են, եթե սա իրանք չարդարացնի, այդ ճկուն քաղաքականության շրջանակներում այն փոխարինել մեկ այլով։ Մենք որ ասում ենք, Էլարդը, ներողություն, Լիդիանը արդեն իսկ անում է, այո, մենք դա նկատի ունենք, որ այո, պասիվ մաքրման համակարգը կատարում է, բայց հայտարարել է ճկուն քաղաքականություն, պատրաստա, եթե չարդարացնի իրեն, փոխարինի ակտիվ մաքրման համակարգով, ինչը որ Էլարդն է առաջարկում։ Ըստեղության սա է, բացի այդ, ես ուզում եմ շատ կարևոր մի հանգամանք նշել, երբ որ մենք փորձակնության եզրակացությունը վերլուծեցինք և փորձակնության եզրակացությունը քրեական դատարության նորմերի համապատասխան ծանոթացրեցինք Լիդիանի ներկայացուցիչներին, արձանագրության մեջ փորձակնության եզրակացությունը ծանոթացնելու մասին արձանագրության մեջ Լիդիանը պարտավորվեց այդ սահ նորմերը, միջոցառումները կատարել և բացի այդ հավելյալ երաշխավորեց, այսինքն հայտարարեց, որ կերաշխավորի, որ խոսքը ոչ թե գնում է նվազ թթվայնության մասին, այլ ընդհանրապես բացառելու մասին, դա ինչի մասին ձեզ զեկուցել եմ։ Եվ այս վերլուծության հետևանքով ենք մենք դրան հանգում, պարոն վարչապետ, հիմա մեր գործընկերները լսում են մի կողմին, ճիշտ է։ Մենք նաև գնահատել ենք երկրորդ կողմի ասասները։ Եվ դրա համար երկու կողմին էլ հրավիրել ենք, հեսա կլսենք նաև մյուս մեկնաբանությունը։ Չէ, որ ասում են իրանք մենք չենք տեսել այդ պաս մեղման միջոցը։ Մենք ասում ենք կա այդ մեղման միջոցները, այլ բանա, որ իրանք ասում են դա թերյա կամ հիմնավորված չի կամ եւ այլը։ Ինչին ի հակառակ Լիդիանը իր արձագանքները, հիմնավորումները և պատրաստակամությունը ճկուն քաղաքականության շրջանակներում փոփոխելու պատրաստակամությունը հայտնել է։ Սա է խնդիրը։ Դե այստեղ պատրաստակամության հետ կապված մեր նախորդ խորհրդակցության ժամանակ հենց այդ հարցը բարձացավ, հիմա այդ պատրաստակամությունը և պարտավորությունը մեր օրենսդրությամբ ենթադրում է շրջակա միջավայրի ազդեցության նոր գնահատական, թե չի ենթադրում։ Եվ այդ խորհրդակցության ընթացքում
և քնչական կոմիտեի կողմից և բնապահպանության շրջակա միջավայրի նախարարության կողմից հնչեց բացասական պատասխան հետևյալ պատճառաբանությամբ, որ ոչ քանի որ այդ հավելյալ առաջարկվող միջոցները վերաբերվում են փակման փուլին, իսկ փակման փուլի համար ենթադրվում է նոր շմակ, որը պետք է տեղի ունենա փակումից 2 տարի առաջ։ Համենայն դեպս LRD-ի ներկայացուցիչները դոկտոր Նիդալ, դուք լսեցիք քնչական կոմիտեի մեկնաբանությունը, ինչ կասեք այդ կապակցությամբ։ Անհերքելորեն Հայաստանի կառավարությունը տարբերվող վարչական պրոցեսներ և ընթացակարգեր ունի, որոնց մասին ես չեմ կարող արտահայտվել կամ մեկնաբանել, ինչ վերաբերում է նրան, որ միջոցառումներ հավելյալ միայն փակման փուլին են վերաբերում, դրա որոշ մասին ես պիտի համաձայնեմ, որոշ միջոցառումներ պետք է նախքան փակումը, տեսնենք մաքրումը, մաքրումը շահագործման ընթացքում պետք է արվի, սա փակման հետ փակման հետևող միջոցառում չի։ Երկրորդը այն շերտը, որը մենք առաջարկում ենք մեծացնել, և նաև ժայռը ապարների պահեստավորման կայանքը, սա պետք է նույնպես շահագործման ընթացքում արվի, սա փակմանը հետևող չի, սա նույնիսկ նախքան շահագործումը պետք է զետեղվի, արդյոք պետք է նոր շմակ, վերանեված շմակ լինի, թե չէ, սա իրականում վարչական ընթացակարգի քաղաքականության խնդիր է, մենք դրա շուրջ չենք կարող արտահայտվել, չնայած մենք շեշտում ենք անհրաժեշտությունը նրա, որ հարկե վերանայել և թարմացնել որոշ ուսումնասիրություններ, վերագնահատել ազդեցությունը և ականհայտորեն թարմացնել և կրկին անգամ մոդելավորում անել, սա մեր կարծիքով տեսական վարժություն չի, ոչ էլ շռայլություն է, սա էական տար է, որը անհրաժեշտ է նախագծելու համար մեղմացման միջոցառումները։ Եթե Լիդիան տալիս է երաշխիքներ և Հայաստանի կառավարությունը պատրաստ է դրանք ընդունել, ինչպես ես արդեն ասեցի, սա մեր հանձնարարության հետ կապ չունի, սա տեխնիկական գնահատում չի, տեխնիկական գնահատումը ստանդարտ մոտեցումներ ունի, կատարում եք ուսումնասիրություն, կատարում եք գնահատում, մշակում ես տվյալները և դրա իմամ վրա նախագիծ կառուցում, իսկ թե ինչպես նրանք դա կանեն, ես վստահ չեմ, ինչպես կարող են նախագիծը պատրաստել մի միջոցառման, որը անհրաժեշտ է նախքան շինարարությունը անգամ կամ շինարարության ընթացքում, գոնե որոշ միջոցառումները անհրաժեշտ են շինարարության փուլում կամ դրանից առաջ, այսինքն նոր շմակ անել թե չէ, թարմացնել, վերանայել շմակը թե չէ, սա արդեն քաղաքականության, այլ ոչ թե տեխնիկական։ Այդ այդ հատվածը ձեզ չէր վերաբերվում հարցի իրականում, այո, այսինքն ամեն դեպքում ուսումնասիրությունները վերանայելու, գնահատումը թարմացնելու կարիք անհրաժեշտ է, բարելավելու, հավելելու մեղմասմ են չուտարումները, նույնպես այդ կարիքը ականհայտ է, աներկելի։ Լիդյանի ներկայացուցիչ։ Այս վերջի ակնարկում պարոնի դալի կողմից հնչեց, որ նոր շրջակա միջերազդության գնահատականը քաղաքականության կամ օրենքի հարց է, սակայն դրանից առաջ մի քանի անգամ նշվեց, որ անհրաժեշտություն կա նոր փորձաքնություն իրականացնելու, ու մի քանի հարց ունեմ դրա հետ կապված, և խնդրեմ թույլ տալ իրար հետևից այդ հարցերը տան։ Արդյոք ծանոթ եք դուք Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, որը միգուցե որոշ մարդկանց մեկնաբանությամբ հստակ չի սահմանում, համենայն դեպս կա գրված, թե որ դեպքերում է վերանայվում շմագը, և արդյոք նայել եք նույն հարցի շրջանակներում միջազգային ստանդարտները, և այդ որ մի ստանդարտին է, որ մեր վսակ շմագը չի համապատասխանում, որի արդյունքում առաջնություն է առաջանում նոր շմակ բսակի, միջև հարցս ավարտեմ, ասեմ, որ մենք մեր նախագիծը բազմիցս անգամ փորձաքնության է ենթարկվել, նա այդ պիզոլդ
ընկերության կողմից, որը նույնպես խորհրդատվական ընկերություն է ամերիկյան, միջազգային, որի վերջի հաշվետվության համաձայն բոլոր IFC, EBRD-ի եւ այդ Equator Principles կոչվածն է հավասարեցնող սկզբունքների բոլոր կետերով, որոնք կիրառել են պրոյեկտի էական համապատասխանելություն է գրանցվել։ Ուզում հասկանամ, այդ կետերը արդյոք դիտարկվել են թե ոչ, եւ եթե դիտարկվել են, ապա այդ որ մի կետին չի համապատասխանում պրոյեկտը այնքանով, որ անհրաժեշտություն է առաջանում նոր փորձակնություն իրականացնելու։ Հետո էլի հարցեր ունեմ։ Ես տեղյակ չէի, որ Լիդիանի ներկայացուցիչը պետք է ներկա լինել այս միջոցառմանը, բայց եւ այնպես։ Մենք Լիդիանի ներկայացուցիչների հետ ծավալուն հաղորդակցություն ենք ունեցել մեր եզրակացության նախագիծը ներկայացնելուց հետո, այդ քննարկումները էքստենսիվ ծավալուն եւ հանգամանալից վերանայել են բոլոր փաստաթղթերը, ոչ միայն ՇՄԱԿ-ը եւ սոցիալական ազդեցության գնահատումը, այլ նաեւ մի մեծ ծավալ Լիդիանի ներկայացրած փաստաթղթերի, ինչպես նաեւ քննչական կոմիտեի ներկայացրած փաստաթղթերի, ինչպես նաեւ տարբեր տվյալների շտեմարաներում մեր կատարած որոնումների արդյունքում ստացված փաստաթղթեր, կրկնում եմ, ՇՄԱԿ-ը նորից պատվիրել, սա իմ ասելիքը չէ, արժե դա անել թե չէ կամ երբ։ Ես գիտեմ, որ մի շարք ուսումնասիրություններ, մոդելավորումներ եւ ուսումնասիրություններ, եւ մենք այդ ամենը եւ գրավոր եւ բանավոր ծավալուն քննարկել ենք ձեր ներկայացուցիչների հետ, դուք ունեք բազմաթիվ թերացումներ եւ չեմ կարծում, թե սա ճիշտ տեղն է դա սպეციფიկան քննարկելու։ Դուք շատ լավ գիտեք, թե ինչի մասին է խոսքը, որոնք են այդ թերությունները։ Կներեք, բայց ես կարծում եմ, որ սա ամենաճիշտ տեղն է այդ թերությունները քննարկելու, եթե կարելի է պարզաբանեք։ Լավ։ Բայց խնդրում եմ հարցի շրջանակներում ձեր թույլտվության, պարոն վարչապետ։ Դուք ներկայացրել եք 11 էջանոց պատասխան մեր հաշվետվության նախագծին։ Մենք արձագանքել ենք դրանցից յուրաքանչյուրին, հարցեր ենք ավելացրել եւ քնչական կոմիտեի միջոցով ձեզ հարցեր ենք ուղել, դուք այդ հարցերի մեծ մասին չեք պատասխանել կամ պատասխանները պարզապես շրջանցող էին իրենց էությամբ, անուղղակի պատասխաններ էին, մի քանիսը ձեր պատասխանների մեզ նույնիսկ օգնեցին բարելավել մեր գնահատումը, կոնկրետ կարող եմ ասել թե որոնք, բայց եւ այնպես ինձ ասել, թե սա ճիշտ տեղը կլինի քննարկել այդ 11 edge-ը եւ մեր 30 edge-ը պատասխանի երևի արդարացի չերել է։ Ինչևէ, դուք ձեր գնահատումը ձախողել է մի քանի կարևոր առանցքային ուղություններով, կարևոր առանցքային ուսումնասիրություններ կատարել։ Ձեր ամփոփ ձեր ուսումնասիրությունը սևեռվել է միայն հորերի մասին, մնացած տարածքների մասին դուք ուսումնասիրություններ չեք կատարել։ Մինչդեռ օրինակ պետք է ջուրի պոմպելու ուսումնասիրություններ կատարել, ոչ մի հատ դուք չեք կարել ֆրակչեր համակարգի ընդհանրապես ձեր մոդելավորման մեջ չի ներառվել, դուք գույտային տարալվացման համակարգի ուսումնասիրությունը նույնիսկ բնական ջրային համակարգերի մագնիտուդի կամ մասշտաբին համապատասխան չի կարելի, հիմա ուզում եք շարունակեմ այս ցանկը։ Ինչ որ մեկը այս քննարկման ընթացքում հիշատակեց, որ դուք պատրաստ եք
մեղմասման միջոցառումները իրականացնել ճկուն ձևով, ես գնահատում եմ այն փաստը, որ դուք պատրաստ եք դա անել, բայց սրանով հենց ընդունում եք, որ ձեր իսկ առաջարկած մեղմասման միջոցառումները թերի են։ Ես չէ, որ պետք է ձեզ հիշեցնեմ, որ մեր հեռախոսազանգերի ընթացքում և ձեր թիմի պատասխանների ձեր թիմը պատասխանեց որոշակի այս հարցերին, ասելով, որ մոդելավորումը էզոտերիկ վարժանք է։ Սա կողմնակի հարց է, մոդելավորումը ընդհանրապես վստահելի չի, դա ձեր մոդելավորում է, դա ձեր թիմն է, որ կատարել է այդ աշխատանքը, և նրանց պատասխանքը, և հիմա ձեր պատասխանը այն է, որ սա էզոտերիկ էր, և մենք չպետք է վստահենք մոդելավորման արդյունքներին, ես հրաժարվում եմ դա ընդունել որպես պատասխան։ Այո, ձեր գնահատումը ես պնդում եմ թերի է, և մի շարք գործողություններ ընդհանրապես չեն էլ ուսումնասիրվել կամ ներառվել դրա ընդգրկման մեջ։ Դուք հորերը փորել եք միայն բացանկի տարածքում, հարակից տարածքները չեն հարսարակ ուսումնասիրել, և ձեր թիմի պատասխան այն էր, որ աղբյուրները այնքան շատ են, որ մենք չեն կարող բոլորը ուսումնասիրել, մենք ձեզ չենք խնդրել բոլոր աղբյուրները ուսումնասիրել, ջրի, երբ մենք վերհանել ենք տվյալների բացերը, դրանք իրական բացեր են, որոնք հենց ձեր թիմն է վերհանել, մենք չէ, որ դրանք մատնացույց ենք արել, մենք մեջ բերել ենք ձեր սեփական հաշվետվության մեջ ձեր իսկ ուսումնասիրության թերացումների մասին հղումները, և ինչպես ասացի, ես հիմա չէ, որ պետք է այդ էջերի միջով անցնեմ և ընթերցեմ այն պատասխանները, որոնք ստացել ենք ձեր թիմից, դեպքերի մեծ մասում դրանք շրջանցող, խուսանավող էին, ցիրկուլյար պատասխաններ էին, և հենց այս պահին ես ձեզ կարող եմ հարց տալ, ինչ է պլանավորում Լիդիանը անել 10 տարվա ընթացքում ռեցիրկուլյացիայի ենթակա կույտային տարալվացման համակարգի հետ, ոչ մի պատասխան դրանք չեք տվել, այդ ջուրը ինչ եք անում, բացարձակապես ես պատկերացնում չունեմ, թե ինչ եք մտադիր այդ ջրի հետ, ուստի ես պետք է չհամաձայնեմ ձեր այն պատմանը, որ դուք ամեն հարցի արձագանքել եք, ես գնահատում եմ այն փաստը, որ դուք պատրաստական եք ապահովելու համապատասխանությունը, որ պատրաստ եք կառավարման համակարգը ադապտացնել, որ պատրաստ եք ճկուն լինել ձեր նախագծերի և պլանների մեջ, բայց ես պիտի չհամաձայնեմ առ այն, որ դուք հետևել եք բոլոր անհրաժեշտ գործողություններին ըստ ստանդարտ պրոտոկոլների, ոչ ձեր գնահատումը թերի է։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ասեմ, որ նախարարը կխնդրեի նման որակումներից, ինչպես նույնիսկ չեմ իմանում ինչպես ճիշտ թարգմանել circulate բառը, ուղղակի զերծ մնալ, ուղղակի մնալ պրոֆեսիոնալ մակարդակի վրա, ուղղակի կոչա պարոն Նիդալին։ Երկրորդը ուզեմ ասեմ, երբ որ ամեն դեպքում իմ հարցի պատասխանը չեղավ, թե կոնկրետ որ ստանդարտին մենք չենք համապատասխանում, միգուցե նաև նույն բառը այստեղ կիրառելի կլինի։ Երկրորդը, բազմից անգամ այսօրվա մեր հանդիպան ժամանակ հնչեց այնպիսի արտահայտություններ, ինչպիսիք են թերություններ, deficiency-ներ, բաց թողումներ եւ այլն եւ այլն։ Մենք բազմիցս գնահատման աշխատանքներ ենք արել և շատ կարևոր տեղ ենք տվել մեթոդոլոգիային, և ցանկացած բառ, որը որ օգտագործվել է մեր գնահատման փաստաթղթերում, նախքան օգտագործել է, մենք տվել ենք դրա կոնկրետ սահմանումը, և կուզենայինք հասկանայինք, թե այդ որ ստանդարտով է այդ բաց թողումները և թերությունները սահմանվել, որտեվ հակառակ դեպքում դա դառնում է պարզապես ձեր անձնական կարծիքը, խնդրում ենք հղում կատարել կոնկրետ հարցս, որտեղ շատ կոնկրետ էր, որ ստանդարտին կամ Հայաստանի Հանրապետության որ օրենքին չի համապատասխանել մեր նախագիծը։ Այսինքն եզներողություն, հարցը որպեսզի ճիշտ է, դուք ասում եք հետևյալը, որ Էլլարդը ասում է, այս թերի է, այս չկա, այս պակաս է եւ այլն, այսինքն ինչ ստանդարտի վրա են իրանք հիմնվում, այդ գնահատականը տալիս, հա՞։ Խնդրեմ պարոն Դիդալ, խնդրեմ պատասխանեք։ Լավ, Կրկին։ Երկու բան։ Առաջինը, մեր եզրակացությունը ամեն կետով ինքնաբավարար է, ամեն փուլում մեր գնահատման, լինի ջրային ռեսուրսներին, թե մետրոլոգիային, թե կենսաբազմազանությանը, թե օդի որակին, մենք շատ հանգամանալից վերհանել ենք բոլոր բաց թողումները և դրանց հիմքերը,
եւ նաեւ համեմատել ենք դրանք ստանդարտների կամ պրոտոկոլների հետ, եթե ցանկանում եք։ Ես հողում եմ անում պարզապես մեր եզրակացությանը, այն հանգամանալից է, որևէ կարիք չկա կոնկրետ անդրադառնալու որևէ առանձին կետի։ Երկրորդ պնդումը, որը վերաբերում է ցիրկուլյար լոգիկային, դա որևէ իմաստով վիրավորական չէր նախատեսված լինել։ Ցիրկուլյար ասելով, ես նկատում եմ, որ երբ տալիս եմ հարցը, ստանում եմ պատասխան, որը ըստ էության կրկնում է իմ իսկ հարցը, վերաձևակերպելով այն եւ առանց պատասխանելու։ Սա է, ինչ ես նկատի ունեմ ցիրկուլյար ասելով։ Եվ եթե դա վիրավորական է ընկալվում, ես դա այդպես նկատի չունեի։ Ես ընդհանրապես նկատի ունեի, որ դա իսկապես ցիրկուլյար է, այսինքն ըստ էության պատասխան չի, այլ պտույտներ է գործում հարցի շուրջ։ Ես նորից հղում եմ ձեզանում մեր հետակացությանը, ինքնը շատ կոնկրետ է, ավելի քան 200 էջ է ամբողջության մեջ։ Մենք հղումներ ենք արել ամեն մեր պանդմանը, մենք հղումներ ենք արել էջերին, թե որտեղից ենք քաղել, որ փաստաթղթեր մենք մեջ բերում, այսինքն սա անձնական կարծիք չի, բնավ ցանկացած կետով ամենևին։ Եվ ուզում եմ մի պարզ բան հիշեցնել կրկին, մենք դերևս չենք ստացել պատասխաններ նրան, առ այն թե ինչ է նկատի ունենում Լիդիա նկատարել կոյտային տարալվացումից առաջացած հեղուկի հետ։ Արդյոք դուք ասում եք դրա համար ստանդարտ կա, ես դրա պատասխանը չունեմ, ես չեմ կարող գնահատել, թե դուք ինչ եք պլանավորում անել, քանի որ չեք ասել, թե ինչ եք պլանավորում անել։ Դուք ինձ ասում եք, որ դուք հանգամանալից ուսումնասիրել եք, կիլոմետրեր, քառակուսի կիլոմետրեր, հարյուրավոր մետրեր լայնությամբ շերտեր եւ որևէ պոմպային տեստ չի արվել, ստանդարտ պրոֆեսիոնալ պրակտիկան է դա պահանջում։ Դրա համար միջազգային համազանագիր պետք չէ, որին հղում անես, կա պրոֆեսիոնալ պրակտիկայի ստանդարտ ուղենիշ, որը ասում է, թե ինչպես է պետք դա անել։ Վստահ եմ, որ կարող ենք մեջ բերել մի շարք այլ խնդիրներ, որոնք վերաբերում են մոդելավորմանը, եթե ցանկանում եք։ Եվ ես վերհանել եմ մեր փաստաթղթում հենց որ ստանդարտներով է ծախողել ձեր մոդելավորումը, որ ստանդարտների համապատասխան է այն գոց կամ ստանդարտ, որով դուք չեք գնահատել ֆրակտուրային համակարգը, ստանդարտ, ոչ թե ստանդարտ չկա, այլ չեք գնահատել, այնպես չի, որ չափանիշներին չեք համապատասխանել, դուք ընդհանրապես չեք կարել գնահատումը այդ հանգամանքի։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվս Հայաստանում դուք ունեք ջրի որակի ստանդարտներ։ Լիդիանի գնահատմանը գնահատումը եզրակացնում է, որ այդ ջրի որակի ստանդարտները չեն խախտվի։ Դուք ասում եք, որ այդ եզրակացության հիմքը անվստահելի է եւ անբավարար։ Գնահատումը ինքը պետք է թարմացվի, որպեսզի եզրակացությունները դառնան արժանահավատ։ Գնահատումը լավ չեք գնահատելի։ Ովեր խոսում։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Նիդալ, ձեր պատասխանը պարզ էր, ամբողջական էր։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Հավարչապետ, էլի հարց եք տալիս, թե կարող եք։ Ուղղակի պարզաբան եմ մի բան, բայց մի հարց ունեմ, եթե կարելի է։ Պարզաբանելը դա Շմագի նոր կամ նոր անցնելու վերաբերյալ օրենսդրությունը հստակ կետերը տալիս է, կետերից մեկը վերաբերում է նախագծի փոփոխությանը, եթե նախագծի որևէ փոփոխություն է կատարվում, ապա դա ըստ ընդերքի օրենսգրքի 57 հոդվածով ցանկացած փոփոխություն ենթակա է Շմագի, եւ դա հստակ նշված է կետերով եւ մնացած ամենով, եւ կա նաեւ այլ կետեր, որ վերաբերում է փոփոխությանը։ Խոսքը գնում է նախագծի եւ ոչ Շմագի, իսկ նախագիծը առանձին փաստաթուղթ է նաեւ, եւ ցանկանում եի հարցնել մեր փորձագետներին, որ 2016 թվականի Շմագը ուսումնասիրելուց բացի նրանք ուսումնասիրել են 2017 թվականին Լիդիանի կողմից մշակված բսակ կոչվող փաստաթուղթը, դա բնապահպանական սոցիալական ազդեցության գնահատումն է,
որը տրամադրվել է նաև ներդրողներին, դրանից հետո եղել են ևս այլ փաստաթղթեր, եւ կցանկանայի, որպեսզի փորձագետները մեզ պարզաբանեին արդյոք 2016 թվականի շմագի և դրանից հետո եղած փաստաթղթերի մեջ կան որոշ փոփոխություններ, կան տվյալների փոփոխություններ, կան տեխնոլոգիաների փոփոխություններ, և եթե կա որևէ փոփոխություն, այդ մասին մեզ տեղյակ պահեն։ 16 թվականի շմագից հետո 17-ին Լիդյանի կողմից մշակված և ներդրողների ներկայացված ESA-ի բսակ փաստաթղթերի միջև տարբերությունների մասին է հարց։ Թող Էլարդը պատասխանի, հետո ես հարցը չհասկացա, գուցե դոկտոր Նիդալն է հասկացել, ես էլ չհասկացա։ 2016 թվականի շմակ փաստաթղթի և 2017 թվի բսակ Environment Social Impact Assessment փաստաթղթի մեջ կան արդյոք տարբերություններ, եզրակացության մեջ կար նշված, որ նախ շմագի մեջ կատարված հետազոտությունները հիմնված էր 2015 թվականի այդ սովորեն կազմակերպության հետազոտությունների վրա, իսկ 17-ին արդեն GRE-ի կողմից իրականացված ուսումնասիրությունների վրա կա տարբերություն 16 թվի շմագի և 17 թվի բսագի միջև։ Որոշ մասին պատասխանեմ, գուցե ամբողջական չլինի պատասխանը, հետևյալն է այն։ Շարունակվում են ուսումնասիրություններ, ընթացիկ ուսումնասիրություններ ներառվել էին բնապահպանականի սոցիալականի մեջ, որոնք միայն բնապահպանականի մեջ չկային։ Որոշ գնահատականներ, որոշ ուսումնասիրություններ դեռևս ընթացքի մեջ էին, դրա համար 16-ի մեջ դրանք արդյունքները ներառված չէին, բայց 17-ի մեջ ներառվել էին։ Որոշ փաստաթղթեր և ուսումնասիրություններ մեկնարկել էին շատ ավելի առաջ, քան այդ երկու փաստաթղթերը ընդհանրապես։ Այսինքն կային ուսումնասիրությունները, որոնց դուք ապավինել էինք, որոնք նույնիսկ 13 և 15 թվականին էին իրականացվել, որոշ փաստաթղթեր արժանահավատ էին, որովհետև 16-ին, 17-ին, 18-ին էին կատարվել դրանց հիմքում օգտագործված ուսումնասիրությունները։ Այսինքն տարբերությունը այն չի, որ տարբերություններ կան, պարզապես ժամանակային առանցքի խնդիր է։ Այն, որը ավելի շուտ էր արված, հիմնվում էր այն ժամանակվա առկա մուտքային տվյալների վրա, այսինքն դրանով նա առ ոչինչ չի դարձվում, պարզապես թարմացվել է ելնելով ամենավերջին տվյալներից։ Ինձ թվում է ամփոփելու ժամանակն է, չեք կարծում։ Հնչեց 17 թվականին բսակ չի եղել, պարոն Գրիգորյան, ուղղակի այդ ճշտում եմ ուցնում հարցին։ Եղել է, թե չի եղել։ Ներկայացվել է 17 թվին GRE-ի կատարած հետազոտությունը և համեմատությունները տրված եղել, դա վարչապետ, այստեղ մի կարևոր մեջբերում եմ ուզում անել, որ վերաբերվում է նրան, որ սա թղթային հետազոտություն էր նաև, և օրինակ շմագի մեջ կա որոշակի տվյալներ գոլորշիացման վերաբերյալ, որը որ Էլարդը գրել է, որ գոլորշիացման տվյալները գերագնահատված են, այսինքն ավելի շատ գոլորշիացում կա, ըստ այդմ ավելի քիչ ջուր և ավելի հեշտ կառավարելի, և տվյալները, օրինակ շմագի մեջ նշված 900 մմ գոլորշիացում կար նշված որևէ տեղ, մենք Հիդրոմետից որոշ տվյալներ, որ վերցնենք, այդտեղ օրինակ այդքան տեղումներ չկա, միջինը 600 են, և 600 տեղումների պարագայում 900 գոլորշիացում չի կարող լինել, բայց սա տեխնիկական հարցեր են, որ օրինակ մեզ տեղեկացեցին, որ այնտեղ կա գետ, վտակ, որը որ տարիներ առաջ 6 ժամում 80 մմ տեղումներ է եղել, և մոտավորապես արթիկի
ջրհեղեղի պես ազդեցություն է ունեցել, և դա նույնպես թափում է Կեչուտ ջրամբարը, սա ոչ Լիդյանի փաստաթղթերում և ոչ էլ Էլարդի գնահատումներում չկա, որովհետև սա տվյալներն են, որը որ առկա է մեր ինստիտուտների մոտ, մեր պետական մարմինների մոտ, որը այս պահին էլ մեզ տրամադրում են։ Շատ լավ, պարոն Իվանյան, այստեղ հետևյալ հարցնա ծագում, եթե Էլարդը արձանագրում է, որ տվյալները թերի են եւ այլն եւ այլն, այդ դեպքում ո՞նց ենք մենք եզրակացրել, որ բնապահպանական ռիսկերի մասին տվյալներ չեն թաքցվել կամ առնվազն ամբողջական են։ Պարոն վարչապետ, վերլուծվել են այդ բոլոր հանգամանքները, տվյալները, և ըստ էության խնդիրը դրվել է հետևյալ կեր, որ բնապահպանական թեև տվյալները եղել են թերի կամ ոչ լիարժեք, սակայն ըստ էության կոնցեպտը եղել է հետևյալը, որ կառաջանան արդյոք աղտոտումներ, կառաջանան արդյոք վնասակար հետևանքներ և կոնկրետ ինչ տվյալներ պետք է թաքցվեին, որը որ պետք է հանգեցներ նման հանգամանքների։ Ըստ էության, ինչպես վերլուծությունը ցույց տվեց ամբողջ այդ քրեական գործի ձեռբերված ապացույցները, այն ամբողջ տեղեկությունները, որը որ գնահատել են, որը որ ուսումնասիրել են փորձագետները, դրանք ի սկզբանե հայտնի են եղել և ի սկզբանե էլ բոլոր այդ ուսումնասիրությունների տվյալները տրամադրված են եղել, ինչպես համապատասխան մարմիններին, այնպես էլ տեղադրված է եղել բանում։ Եվ միևնույն ժամանակ գնահատվել է հետևյալ կերպ, որ փորձաքննության դրական եզրակացություն տվող սուբյեկտը ինքը համապատասխան եզրակացությունը ուղարկել է տարբեր կառույցներ և այնտեղից ստացել համապատասխան եզրակացություն։ Եվ այդ առումով դրական եզրակացությունն էլ կազմվել է տարբեր մարմիների ստացված եզրակացությունների հիման վրա։ Եվ դիտավորությունը տվյալ հանգամանքում, տվյալ թաքցնելու կամ տվյալ չբացահայտելու չկա որևէ ձևով նման փաստական տվյալ քրեական գործով ձեռք չի բերվել։ Բայց եթե հիմա մեր հրավիրած փորձագետը ասում է, որ այդ տվյալները թերի են, չէ, ասում է, պնդում է, որ տվյալները թերի են, հետևաբար ինքը մեր հրավիրած փորձագետն է, ճիշտ է, եթե ինքը ասում է տվյալները թերի են, մենք է քրեական գործ ենք հարուցել այն փաստի կապակցությամբ, որ տվյալները առնվազն մի մասը թաքցված է, հետևաբար որտեղից է ձեր եզրակացությունը, որ տվյալները թաքցված չեն։ Պարոն վարչապետ, որևէ տվյալ չի թաքցվել ըստ էության, բոլոր ուսումնասիրությունները, բոլոր հետազոտությունները ներկայացվել են և դրա վերաբերյալ եզրակացություններ են արվել։ Հիմա տվյալների թերիությունը չի քրեական գործով այլ ապացույցների համակցությամբ չի գնահատվել որպես, չի կարող գնահատվել որպես թաքցնել և առավել եւս հանցակազմի պարտադիր տար է հանդիսանում դիտավորությունը, որպիսի, այսինքն, առաջանա տվյալ հանցակազմը, պետք է լինի նաև դիտավորյալ դրան բոլորը թաքցնել և դիտավորությամբ որևէ տվյալ թաքցնել չէ։ Երկու հարցը բաժանենք երկու մասի, մի հատ թաքցրել են թե չեն թաքցրել, երկրորդ մասը դիտավորությամբ են դա արել թե առանց դիտավորության են դա արել։ Բայց եթե թերի չի, եթե ամբողջական չի, մնացած տվյալները նուր են, ուրեմն ինչ որ մի տեղ են, որտեղը տեղ չեն, չէ՞։ Խոսքը վերաբերում է շրջական միջավայրի աղտքիմիական կամ աղտոտման վերաբերյալ տեղեկություններին, ըստ էության նման տեղեկություններ չեն թաքցվել և նման տեղեկություններ չի եղել տվյալ անձանց մոտ կամ պաշտոնատար անձանց մոտ, որպիսի նրանք էլ թաքցնեին։ Եթե տվյալները թերի են, եթե Լարդը ասում է, որ գոլորշիացման տվյալները չափազանցված են, չէ՞, պարոն Գրիգորյան, ճիշտ հասկացա, չէ՞, Լարդը ասում է, որ գոլորշիացման տվյալները չափազանցված են, հիմա ինչ բարդ է ստուգել գոլորշիացման տվյալները չափազանցված են, թե չափազանցված չեն,
Եթե չափազանցված չեն, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Եթե չափազանցված են, նշանակում է ինչ որ մեկը դիտավորյալ, լավ, ինչ որ մեկը չափազանցրել է։ Սա պետք է արձանագրել։ Հետո հաջորդ հարցը, ինչու է չափազանցրել չափազանցնողը, որովհետև թաքցնել չի նշանակում մենակ պակասացնել։ Տվյալ դեպքում թաքցնել նշանակում է նաև ավելացնել, չէ՞։ Այսինքն, եթե գոլորշիացման տվյալը ավելացվել է, այսինքն ասվել է, որ այս բաժակի ամբողջ ջուրը կգոլորշիանա, բայց իրականում չի գոլորշիանա, նշանակում է թաքցրել է տվյալը, որ ջուրը ամբողջական չի գոլորշիանա, ճիշտ է։ Սա արձանագրումը, և երկրորդը ինչու է նա դա արել։ Ստեղից պետք է հայտնի դառնար կամ չդառնար դիտավորությունը։ Տվյալն Էլարդը արձանագրում է, որ տվյալը օրինակ հենց այդ ջրի գոլորշիացման է, դա փորձագիտական ետևություն է, եզրահանգում է, որպեսզի մենք կարողանանք, սակայն ըստ էության չկա որևէ հետևանք։ Տվյալ գոլորշիացման չափը, առավելագույն չափը հաստատված չէ, կամ էլ նվազագույն չափը հաստատված չէ ըստ էության։ Չկա չափանիշ։ Եվ տվյալների թերիությունը, կամ եթե փորձակրության եզրակացության պարզվեց, որ որոշակի տվյալներ թերի են, կամ այդ տվյալները չեն կատարվել, սակայն ըստ էության այնուամենայնիվ շրջակա միջավայրի քիմիական աղտոտման, որ կլինեն, ասենք, տեղեկություններ, տվյալներ, որոնք որ կվկայեն, որ շրջակա միջավայրի աղտոտվում է, աղտոտվել է կամ նման սպառնալին կա, նման տեղեկություններ չեն թաքցվել, նման տեղեկություններ նախ պաշտոնատար անձիկ չեն ունեցել, և հետևաբար հետագայում չեն արարել։ Եթե մենք չենք հետազոտել, մի ոպե, տվյալը ամբողջությամբ չենք դրել, դա էլ է թաքցնելու ձև, հո պարտադիր չի մենք վերցնենք, հետո նոր դնենք թղթի տակ, եթե մենք ի սկզբանե դա չենք վերցնում, դա էլ է թաքցնել, ինչ տարբերություն։ Այսինքն ես իմանալով ինչ տվյալ ալնելու, այդ տվյալի հետևից չեմ գնում, ես ասում եմ, չունեմ այդ տվյալը, չեմ թաքցրել, բայց իր հետևից չգնալը, այդ էլ է թաքցնել։ Դեն չի։ Այսինքն ես գնում եմ, գիտեմ, որ ստեղ կա ինչ-որ հանցանշան, ես այդ հանցանշանի հետևից չեմ գնում, չեմ ֆիքսում, չեմ վերցրում այդ հանցանշանը, չեմ դնում իմ փաթեթի մեջ, և ասում եմ, չկա հանցանշան։ Հետո գալիս է փորձագետը, ասում է, որ դու այդտեղ պտտվել ես, բայց չես նայել ես թղթի տակ, չես նայել, չես բարձրացրել թուղթը, տենաս այդտեղ հանցանշան կա, թե չկա։ Եվ հետևաբար, ստեղից եզրակացությունը չի կարող լինել, որ ես չեմ թաքցրել, որովհետև չվերցնել արդեն թաքս պարտադիր չէր, բերեի դնեի իմ դարակում, հետո որոշեի դարակից հանել, տանել, ուրիշ տեղ թաքցնել։ Եթե ես այդ գործողությունը վերցնել, դնել իմ դարակում չեմ արել, հետևաբար դա նշանակում է, որ թաքցվել է։ Ես չի դրամաբանություն, ես սխալ եմ հասկանում ինչ-որ բան։ Խնդրեմ, պան Գրիգորյան։ Պան վարչապետ, քրեական օրենսգրքի 282 հոդվածը, որի որովել հարուցված է քրեական գործը, ենթադրում է բնակ պահպանության նախարարության, այսինքն պաշտոնատար անձի կողմից դիտավորությամբ այդ տեղեկությունները թաքցնելը։ Դիտավորությունը համաձայն քրեական օրենսգրքի, ես ուղղակի մեջ բերեմ, որպեսզի ին վերելության տրամաբանությունը հասկանալ լինի։ Դա երբ անձը գիտակցում է հանրային վտանգավոր արարքի բնույթը, նախատեսում է հանրային վտանգավոր արարքի հետևանքները և ցանկանում է դրանք անել, դա ուղղակի դիտավորությունն է և անուղղակի դիտավորությունը, երբ որ չի ցանկանում, բայց միևնույնն է կատարում է։ Հիմա ստեղ խոսքը կարա գնա ձեր ասած տրամաբանությամբ, խոսքը կարող է գնալ, քանի որ մենք նման ապացույց ձեռք չենք բերել, որ բնակ պահպանության այդ պաշտոնատար անձը, ով որ տվել է շմագը կամ հաստատել է շմագը, քանի որ մենք չունենք տենց տվյալ, որ դիտավորությամբ դա հաստատել է կամ չի կատարել ինչ-որ գործողություններ դիտավորությամբ, որով իսկ թաքցրել է։ Կարծում եմ, խոսքը կարա գնա պաշտոնական անփութության մասին,
պաշտոնական ամփոփության դիսպոզիցիան հնչում է հետևյալ կերպ. Երբ անձը, պաշտոնատար անձը չի կատարում իր պարտականությունները կամ ոչ պատշաճ կատարում, որի հետևանքով ինչ որ վնաս է առաջանում։ Ձեզ եմ ասում, ինչի LRD փորձագետը տեսելա, որ տվյալը թերի է, իսկ մեր բնապահպանության նախարարության աշխատողը կամ պաշտոնյաները չեն տեսել, որ այդ տվյալը թերի է։ Եվ ինչու դուք չեք տեսել, որ այդ տվյալը թերի է, եւ ինչու, երբ որ LRD-ը ասելա, որ տվյալը թերի է, դուք այդ փաստին ուշադրություն չեք դարձրի։ Պարոն վարչապետ, մենք որովհետեւ ինչ փաստաթղթեր կան ներկայացրել ենք իրանց, այո, LRD-ը ասում է, որ SSSS բաները թերի է։ Հիմա երբ որ լսում ենք Լիդիանին, Լիդիանը որոշակիորեն իր հիմնավորումները բերում է, որ եւ մի շարք հիմնավորումների հետ մենք չենք կարողացել չհամաձայնվել, մի շարք, չեմ ասում բոլորի հետ։ Ինչու, մասնավորապես, որի հետ չեք չկարողացել համաձայնվել եւ ինչու։ Որովհետեւ օրինակ իրանք օրինակ վերեցին, պարոն վարչապետ, այդ որ 50 չափորոշիչով աղտոտումը այդ փորձառնական մեթոդով մաքրում են մինչև 1-7 ու նմանատիպ էլի հիմնավորումներ։ Այն որ բանից այդ կավարտից վերցվել էր նմուշը եւ բանի пассив մաքրման կայանով իջեցվել էր դրա փորձնական մեթոդով, հա, իջեցվել էր դրա ախտոտվածության աստիճանը։ Հաջորդ հիմնավորումը, որ 27 LRD-ը դա կասկածի տակ էր դնում, հա, որ դա այդպես կլինի, թե չի լինի այդպես։ Ասում էր այդ համակարգը մենք չենք ընդունում, այդ համակարգը ունակ չի մաքրելու այդ ինչ ախտոտվածությունը, այլ փորձառնականով հիմնավորում էր, որ հնարավոր է։ Եվ երկրորդը օրինակ համար, դներեք, այս պահը շատ սկզբունքային կարևոր պահ է, այսինքն LRD-ը ասում էր, որ թերի է տվյալը եւ վստահության արժանի չի, որ այդ пассив մաքրման կայանը ի վիճակի է ջուրը մաքրել, դուք այդ պրետենզիան ներկայացրիք Լիդիանին, Լիդիանը եկավ ասեց, լավ, LRD-ը սենց է ասում, ես Գորհայքում ունեմ լաբորատորիա, եկեք գնանք վերցնենք կավարտի ախտոտված ջուրը եւ ես ձեզ ապացուցեմ, որ դուք, որ այդ ջուրը մաքրվում է, այդ մեթոդով մաքրվում է եւ դուք փորձարարության միջոցով համոզվեցիք, որ ինքը ճիշտ է ասում։ LRD-ի ներկայացուցիչը լսեց, սրա հետ կապված իր մեկնաբանությունը կուզեի լսել։ Ես ինչ կոնկրետ հարցի պիտի պատասխանեմ։ Հարցը հետևյալն է։ Հարցը հետևյալն է։ Ներողություն, ես ձևակերպեմ հարցը, որպես ճիշտ լինի ամեն ինչ։ Հիմա ես քնչական կոմիտեին հարց եմ տալիս, ասում եմ, եթե LRD-ը ասում է, որ այս տվյալը թերի է, դուք ինչու LRD-ի ասածը հիմք չեք ընդունել։ Քնչական կոմիտեն բացատրում է, որ մենք վերցրել ենք եւ LRD-ի պնդման շուրջ իրականացրել ենք քննություն։ Եվ եկել ենք եզրակացության, որ մի շարք դեպքերում LRD-ի պնդումները չեն LRD-ի Լիդիանի պնդումները արդարացի են։ Ես հարց եմ տալիս, ասում եմ, կոնկրետ որ դեպքում կարաք, այդպիսի կոնկրետ օրինակ բերեք։ Քնչական կոմիտեի նախագահը ասում է, որ մասնավորապես դուք այսօրվա սեսիայի զրույցի ընթացքում էլ պնդեցիք, որ ձեր կարծիքով մաքրման կայանը ի վիճակի չի մաքրել ջուրը անհրաժեշտ չափով։ Լիդիանը չի համաձայնվել ձեր պնդման հետ և վերցվել է կավարտի, չգիտեմ, 50 պայմանական միավոր, այդ տերմինաբանությունը ես լավ չգիտեմ, 50 պայմանական միավոր ախտոտված ջուրը, և նրա մաքրումը փորձարկվել է Գորհայքում գոյություն ունեցող լաբորատորիայում, և Լիդիանը քնչական կոմիտեին, ըստ քնչական կոմիտեի, հիմնավորել է, այսինքն այդ ջուրը մաքրվել է 50-ից 1 ու
015, ենթադրենք 015։ Հետևաբար, երբ որ դուք Էլարդը ասում ա, որ Լիդիանի պնդումը չի համապատասխանում իրականությանը, այս դեպքում մենք ունենք մի իրավիճակ, երբ որ Լիդիանը ասում ա, Էլարդի պնդումը չի համապատասխանում իրականությանը, եւ ինչ որ նմուշ ա վերցնում, համենայն դեպս այս պայն լսած, մեր լսածով, ինչ որ նմուշ ա վերցնում եւ լաբորատորիայում հիմնավորում ա, որ ինքը կարող ա մաքրի։ Սրան ձեր Էլարդի հարգելի պարոն Նիդալ, ձեր մեկնաբանությունը, սա ինչպես կարող էր տեղի ունենալ։ Հետևաբար հիմա Լիդիան ներկայացուցիչն է պնդում, որ Էլարդի տվյալը վստահություն չի ներշնչում։ Շատ լավ։ Հեսա թո պատասխան ինքը։ Խնդրեմ, պատասխանեք։ Լսվո՞։ Go ahead. Սա Նիդալն է, լսվում է։ Լիդիանի կատարած փորձարկումը շատ սպեցիֆիկ ու շատ կոնկրետ էր եւ չէր վերաբերում բոլոր ախտահարող նյութերին եւ հանքի շահագործման ամբողջ ցիկլում։ Նրանք ընդամենը մեկ պարամետր են փորձարկել որոշակի պայմաններում եւ դա ստացվել է, որևէ երաշխիք չկա դրանով հանդերձ, որ բոլոր տարբեր քիմիական նյութերը զանազան շահագործման պայմաններում հնարավոր կլինի այդ մեթոդով մաքրել։ Նույնիսկ այդ փորձարկումը ցույց տվեց, որ որոշ տարրեր իրենց պլանով առաջարկած ձևով անգամ հնարավոր չէ մաքրել։ Եվ բացի այդ, հենց դրա եզրակացությունն այն էր, որ պետք է դա հավելել ակտիվ մաքրմամբ ևս։ Ես վստահ չեմ, քարչական կոմիտեն ինչպես է կատարել իր գնահատումը եւ որոշել, նրանք ունեն ստանդարտներ դա անելու համար։ Ես կարող եմ ձեզ ընդհանրապես պատասխան տալ մեր գնահատման մասով։ Այո, նրանք կատարեցին այդ փորձարկումը, այո, դա որոշակի ստանդարտների բավարարեց, բայց միայն կոնկրետ մեկ քիմական նյութի եւ շատ կոնկրետ պայմանների առկայությամբ։ Մինչդեռ հանքում կան բազմաթիվ քիմական նյութեր, բազմաթիվ փոփոխական պայմաններ, որոնք բացարձակապես չեն փորձարկվել։ Նույնիսկ այս փորձը ցույց է տվել, որ պետք է լրացուցիչ մաքրում եւ հավելյալ մեթոդներ կիրառել։ Ես նաեւ լսեցի քննարկումը, որը վերաբերում էր գոլոշիացմանը։ Մեր գնահատումը գոլոշիացման նույնիսկ մեր տվյալներով չի առաջնորդվում, սա հենց Լիդիանի տրված, տրամադրած տվյալներով է առաջնորդվում։ Նրանց նախնական հաշվետվությունը լինի պեցի վերաբերյալ, լինի քարակույտերի տարածքի վերաբերյալ, որոնք երկու դեպքում էլ նրանք գերագնահատել են գոլոշացումը, վերջերս նրանք վերահաշվարկեցին, թարմացրեցին ջրային բալանսը, եւ այս թարմացված ջրային բալանսում նրանք ասում են, որ իրենց նախնական գնահատումը, որը օգտագործվել էր մոդելավորման համար եւ ռիսկերի գնահատման համար, նախնական այդ գնահատումում ստորերկրյա ջրերի եւ նույնիսկ տեղումների ծավալները թերագնահատվել են, գերագնահատել են գոլոշացումը, թերագնահատել են տեղումները։ Այդ Լիդիանն ասում ներեցեք, Լիդիանի թղթերում ա գրած։ Բացառ, այո, միանգամայն նրանց թարմացված ջրային բալանսի վերաբերյալ հաստատերում նրանք ընդունում են, որ գոլոշացումը գերագնահատվել էր, եւ ասվում է հետեւյալ կերպ. կոնսուլտանտներից մեկը թարմացրել է մոդելը ելնելով մյուս փորձագետի առաջարկներից, եւ դա հենց իրենց հաշվետվության մեջ է նշված։ Մենք edge-ի հղումը տալիս ենք եւ այդ պնդումը մեջ բերում ենք։ Գուցե դրան հաջորդած փաստաթղթերում դրան անդրադարձ չի եղել կամ չի գնահատվել, բայց մենք ցույց ենք տվել, որ ազդեցության գնահատումը եւ գոլոշիացման գնահատումը սխալ է, քանի որ գերագնահատվել է գոլոշիացման ծավալը։ Շատ լավ, հասկանալի է ձեր պատասխանը, լիարժեք հասկանալի է։
եւ այդ գնահատումը չի էլ թարմանել։ Շմակը չի թարմացնել ելնելով այդ նոր ջրային հաշվեկը շրից։ Ոչ, իհարկե չի թարմացվել։ Շմակը հիմնվում է առանձին մի կոմպոնենտի վրա, այդ կերպ ասած նրանք ջրի հաշվեկշիռը կառուցել են ընդամենը այդ մի տեստի հիման վրա, չեն վերագնահատել ամբողջ ջրային հաշվեկշիռը, նաև դատարկ ապարի պահեստավորման տարածքը հաշվեռնելով։ Սկզբնական ջրի հաշվեկշիռը նրանք օգտագործել են նույն մոտեցում, ինչ որ առանձին տարի համար էին գործածել, և դահանգեցրել է գերագնահատմանը 16-ի փաստաթուղթը, իսկ 17-ում նրանք թարմացրել են ջրային հաշվեկշիռը և վերադարձան ու ասեցին, գիտեք ինչ, են մեր նախնական գնահատականը գոլոշիացման գերագնահատել էր գոլոշիացումը, և ահա այդ թիվը և այդ թարմացված ջրային հաշվեկշիռը գործածել են ընդամենը հաշվարկելու համար ջրի պահեստավորման ավազանների ծավալը հաշվարկելու համար, բայց չեն թարմացրել ռիսկի գնահատումը և ազդեցության գնահատումը նոր վերանայված հաշվեկշրից ելնելով։ Հարգելի գործընկերներ, ինչ կարծիք ունեք հիմա ձեզ ձայն տամ, պան վարչապետ, կարծում եմ շատ կարևոր մի հանգամանք էլ պետք է ասեմ, ինչու է մեզ որպես քննիչների դժվար հանգել այն եզրահանգմանը, որ դիտավորություն կա։ Հաջորդը ասեմ, էլ չեմ ծարաբեռնի, ընդհանրապես նմանատիպ էլի բաներ կար, որ օրինակի համար դատարկ ապարների լցակույտում այնտեղ 5 միավորա հաշվարկում առավելագույնը, Էլարդը ասում է, ներեգություն, Լիդիանը ասում է, որ ոչ, 27 տեղամասում ունենք մի հատված, որը 50, չգիտեմ որ թվականից կա էտի, այնտեղ 27 է, բայց մենք առավելագույն ենք հաշվում 3-2 միավորա։ Ուզում եմ ասեմ, այսպիսի սենց նեղ մասնագիտական ոլորտի հետ կապված բաներ կար շատ վիճելի, դրա համար մեզ շատ դժվար է դիտավորության ես խոսքը քրեայիրավական պահի մասին չի, խոսքը այդ ուրիշ թեմա է, խոսքը նրա մասին է, բնապահպանական վտանգներ կան թե չկան։ Ինձ համար հասկանալի չի, դուք ոնց եք հանգել այն եզրակացության, որ չկան բնապահպանական ռիսկեր։ Առնվազն ես չեմ ասում, որ դիտավորության մասին հանգեք կամ չհանգեք եզրակացության, առավել կարևոր է, որ ոնց եք հանգել նրան, որ չկան բնապահպանական ռիսկեր։ Ելնելով նրանից, որ եթե մաքսիմալ մեղման միջոցները կիրառվեն այդ թերությունների այդ հանդերձ, դրանք չեզոքացվում են։ Հա, հասկացա, պարզա։ Պարոն Գրիգ, համեցեք։ Եվ նաև վարորդ իրականացնող մարմինը ի վերջո պետք է գնահատի նաև փորձագետի եզրակացությունը։ Ըստ էության փորձագետն ասում էր, որ տվյալները թերի են, այս, սակայն փորձակնության որոշման մեջ կոնկրետ հարց էր առաջադրված փորձագետին, թե ինչ աստիճանի կախտոտվի շրջակա միջավայրը, այսինքն կոնկրետ ինչ վնաս կպատճառվի, և այդ հարցին չկա հստակ պատասխան, և տվյալ առումով դարձյալ հանգամանքները գնահատելուց, տվյալ հանցակազմի առկայությունը գնահատելիս այդ հանգամանքը շատ կարևոր էր, որը որ տարբեր բազմաթիվ փաստական տվյալների համատեքստում նման հարցի պատասխանը վարույթ իրականացնող մարմինը չուներ, թեև որ տվյալները բացակայում են, թեև որ ուսումնասիրությունները թերի են, և այլն, ըստ էության բնապահպանական ինչ աստիճանի, ինչ ախտոտում կլինի դեպքում, կներեք, տրամաբանությունն են չէր լինի, որ մի հատ նոր փորձակննություն նշանակվեր, որը ոչ թե լներ փաստաթղթային փորձակննություն, այլ լներ դաշտային փորձակննություն։ Եթե հիմա, օրինակ, բնապահպանության նախարարությունը ուսումնասիրի այս եզրակացությունը ու մի քանի բաներ մեզ մատնանշի, հակասող իրար, չգիտեմ, հավատ չներշնչող և այլը, այո, դա քրեական օրենսգրքի համաձայն հիմքա կրկնակի փորձակնություն նշանակելու համար, բայց մենք ունենք դա։ Լավ, ես վերջին հարցը կներեք, լավ, եկեք պայմանավորվեք, դուք խոսեք, նոր ելույթ չի լինի, ես մի հարց ունեմ շրջակա միջավայրի նախարարին, որից հետո կամփոփենք։ Պարոն վարչապետ, մենք ստեղ մի քիչ մասնագիտական քննարկում տեղի ունեցավ, բայց ուզում եմ պարզաբանեմ, հա, երբ որ մենք քննարկում ենք, օրինակ, թերի ելակետային տվյալները, Լիդիանը այսօր ունի ավելի քան 10,000 ելակետային
տվյալներ մենակ կապված ջրային ռեսուրսների հետ, մակերևույթային դա ջրեր, ստորի երկրյակ ջրեր, նույն այդ հիմքը վերցրած, օրինակ բազմաթիվ միջազգային ընկերություններ, բնապահպանական ընկերություններ, որոնք իրավունք ունեն ստորագրելու բնապահպանական և սոցիալական ազդեցության գնահատականի տակ, տվել են եզրակացություն։ Այն կոչվում է qualified person, այն մասնագետները, ովքեր իրավունք ունեն և սերտիֆիկատ ունեն ստորագրելու, ովքեր են այդ փաստը, իրանք այդ սահմանափակ քանակի մասնագետներ են։ Ես ուզում եմ հասկանամ, դրանք հայաստանյան պաշտոնյաներ են։ Ոչ, ոչ, չէ, միջազգային մասնագետներ են, որոնք իրավունք ունեն այդ փաստաթղթի տակ ստորագրելու։ Նույն մեր բսագի տակ ստորագրել են ՄՖԿ-ն և ԻԲՌԴ-ն, այսինքն ֆինանսական կազմակերպությունը, միջազգային ֆինանսական կորպորացիան և ԻԲՌԴ-ն։ Իրանք միջազգային փորձագետներ են, որոնք ստորագրել են։ Իրանք ունեն իրանց խումբը, ով որ դիտարկել է մանրակրկիտ մեր տված տվյալները և շմագը և բսակը։ Իրանք համարել են, որ այդտեղ թերի տվյալներ չկան։ Իրանք համարել են, բացի դրանից, որ իրանք համարել են, որ այդտեղ թերություն չկա։ Նաև մենք, ես ավարտեմ, նաև մենք տարեկան ունենք Night Bizold-ի կողմից, ոնց որ նշեց պան Ստեփանյանը, իրականացում աուդիտ, ԻԲՌԴ-ն էլ տարեկան աուդիտ անում, թե մենք արդյոք համապատասխանում ենք այդ չափանիշներին, թե չէ։ Եվ իհարկե շատ կարևոր է, որ մենք ունենք մեր բսագում ավելի քան 400 պարտավորություն, մենք ենք վերցրել այդ պարտավորությունը, հասկանալով ռիսկերը, ասել ենք մենք այս ռիսկերը, այս պարտավորություն ենք վերցնում այսպիսի ու ժամանակացույց ենք դրել մեղմացման միջոցներ անելու, ավելի քան 400, և մենք այդ ժամանակացույցով գնում ենք առաջ։ Հիմա կարող են տեսնել ինչ որ մի հարցած է։ Այստեղ սկզբունքային բանը, սկզբունքային կարևոր պահը ձեր մյուս ասածներ, եկեք դետալների մեջ չմտնենք։ Հիմա դուք ասում եք, որ միջազգային փորձագետներ, այո, որոնք տեսականորեն կարող են լինել ԵԼԱՐԴ-ի տեղը և ԵԼԱՐԴ-ը տեսականորեն կարող էր լինել իրանց տեղը։ Այո, տեսականորեն, չէ՞։ Ինչ էր այդ ընկերության անունը, օրինակ Golder Associates, օրինակ GRE, այդ 4 Armstrong, հիմա ինձ հետաքրքիր է ԵԼԱՐԴ-ի ներկայացուցիչների մեկնաբանությունը այս հարցի վերաբերյալ։ Հարգելի գործընկերներ, ես դիմում եմ ԵԼԱՐԴ-ի փորձագիտական խմբի ներկայացուցիչներին, հիմա Լիդիան ընկերության ներկայացուցիչը պնդում է, որ ձեր նման ուրիշ փորձագետներ ստորագրել են այն թղթերի տակ, որոնց հիման վրա համարվելա, որ տվյալները բավարար են, բնապահպանական ռիսկերը կառավարելի են, և այլ են, և այլ են, և այլ են։ Այս իրավիճակը ոնց կմեկնաբանեք, սա հույս ունեմ իմ վերջին հարցնա ձեզ։ Դոկտոր Նիդալը կամ Էդին կարծեմ արդեն ասացին, որ մենք պատրաստել ենք հանգամանալից և անաչառ եզրակացություն, մենք հասկանում ենք, որ դա տեխնիկական բնույթի եզրակացություն է և գուցե դժվար կլինի նավարկել դրա մանրամասներում, դոկտոր Նիդալը այսօրվա քննարկման ընթացքում արդեն մի քանի օրինակներ բերեց, մենք պատրաստ ենք դրա եզրակացության ցանկացած դրույթ պաշտպանել, ուրիշ փորձագետների ստորագրածի մասին ոչինչ ասելիք չունենք, մենք կարող ենք վերահաստատել անաչառությունն ու բավարարությունը մեր եզրակացությունը։ Պարոն Նալուան, ձեր փորձագետները պատրաստ են իրանց գրած ամեն մի տողը պաշտպանել։ Միանշանակ։ Դա։ Պարոն Գրիգորյան, ես վերջին հարցն եմ ուզում ձեզ տալ։ Ես տվել եմ հանձնարարական, որպեսզի բնապահպանության նախարարությունը այս ամբողջ տեղեկատվությունը, այսինքն մինչև հիմա եղած տեղեկատվությունը, հիմք ընդունելով գա եզրակացության, թե արդյոք Ամուսարի պրոյեկտի համար նոր շրջակա միջավայրի ազդեցության գնահատման անհրաժեշտություն կա, թե չկա, և դուք ասել եք, ժամանակ եք ընտրել մինչև սեպտեմբերի 4-ը այդ հարցին պատասխանել։ Հիմա նաև փորձագիտական եզրակացությունը, փաստաթղթերը, որոնք կան, և այսօր լսածը, ձեր կարծիքով բավարար են արդյոք, որպեսզի շրջակա միջավայրի նախարարությունը գա միանշանակ եզրակացության։
Վարչապետ, պատասխանը ամսի 4-ին կտանք, որովհետև վերլուծում ենք տարբեր հարցեր եւ վերլուծում ենք օրենքի համապատասխանելության մասով, այսինքն այս եզրակացությունը եւ քննարկումները մեզ տալիս են բովանդակային տեղեկատվություն թերությունների մասին կամ ռիսկերի մասին, սակայն բովանդակայինից դուրս նաեւ իրավական շրջանակը կա, որը մեր Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ֆիքսված են, շատ ինտենսիվ աշխատում ենք, նաև ասեմ, որ նախկինում նախագիծը չի ուղարկվել գիտությունների ազգային ակադեմիա, չնայած գիտությունների ազգային ակադեմիայի մասին օրենքով ակադեմիան հանդիսանում է կառավարության պաշտոնական խորհրդատուն գիտական հարցերով եւ ակադեմիայի ինստիտուտները պարտավոր էին տալ գնահատականներ նախագծի վերաբերյալ, դա նույնպես այս պահին ներառված է, մինչև ամսի 4-ը կամփոփենք ձեզ կներկայացնենք։ Ինքը մինչև ամսի 4-ը ակադեմիան էլ կնայի, այո, այո։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ մենք կարող ենք ամփոփել, իհարկե մի շարք հարցերի վերաբերյալ դեռ պատասխաններ, այսինքն այնպես չի, որ հարցերը ամբողջությամբ սպառված են, բայց ինձ թվում է, որ տեղի ունեցավ խոսակցություն, որը ընդհանրական պատկերացում տալիս է մեր ունեցած իրավիճակի մասին, իմ եզրակացությունը եւ գնահատականը հետեւյալն է, եւ ինչպես եւ ասել եմ հրապարակային, եթե պարզվի, որ Ամուսարի հանքի, այսինքն եթե մենք վստահ չլինենք, որ Ամուսարի հանքի շահագործումը չի առաջացնի բնապահպանական ռիսկեր, այդ թվում մարդկային սոցիալ բնապահպանական, նկատի ունենալով նաև մարդկանց կյանքի որակի, առողջության եւ այլն հետ կապված, ջուրը, օդը, հողը եւ այլն, մենք պետք է համապատասխան գնահատականով հանդես գանք, եթե հակառակը կպարզվի, էլի մենք պետք է համապատասխան գնահատականով հանդես գանք։ Ես շնորհակալություն եմ հայտնում, իհարկե ինչպես եւ պայմանավորվել ենք, մեր այս խոսակցությունը պետք է հրապարակվի, որպեսզի նաև մարդիկ ունենան պատկերացում, թե ինչի մասին է խոսացվել այստեղ, իսկ մինչ բնապահպանության նախարարության շրջակա միջավայրի նախարարության եզրակացությունը նոր շմագի անհրաժեշտություն լինել չլինելու վերաբերյալ եզրակացության չեն գա։ Այսինքն կսպասենք առայժմ բնապահպանության շրջակա միջավայրի նախարարության եզրակացությանը, որից հետո կորոշենք մեր հետագա անելիքները։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, բոլոր ներկաներին, Ելարդի փորձագիտական խմբին շնորհակալություն եմ հայտնում հետաքրքիր եւ մանրամասն զրույցի համար։ Ստեսություն։